Բարևձեզ, շնորհակալ եմ։ Մենք տեղակայում ենք գտնվում ենք Մարտունի քաղաքում եւ այսօր մեդիա կենտրոնի նախաձեռնությամբ պետք է տեղի ունենա քննարկում Մարտունու կանանց համայնքային խորհրդի գրասենյակում նվիրված ուրեմն ծորենի այլուրի հարստացման մասին հ կառավարության կողմից հավանության արժանացած օրինագծին եւ ուրեմն քննարկմանը մեզ աջակցում է Մարտունու կանանց համայնքային խորհրդի գրասենյակը, ինչի համար մենք շատ շնորհակալ ենք, եւ մեր բանախոսներն են ուրեմն Գայանե Պետրոսյան, վերարտադրողական առողջության պերինատոլոգիայի մանկաբարության եւ գինեկոլոգիայի հանրապետական ինստիտուտ, մանկաբարձ գինեկոլոգ, Մելիտա Հակոբյան, սպառողների ազգային ասոցիացիայի նախագահ, Աշոտ Կարապետյան, կենսաֆիզիկ, Անահիտ Գևորքյան, Մարտունու կանանց համայնքային խորհրդի ՀԿ-ի նախագահ եւ դեսնեություն Ռուբեն Հայցյան եւս ներկայացնում է ձեր կազմակերպությունը սպառողների ազգային ասոցիացիա։ Ինչ շատ բարի։ Ուրեմն ինչպես նշեցի, մենք պետք է քննարկենք ծորենի ալյուրի հարստացման թեման։ Ինքը տարբեր կարծիքներ է հնչել այս ընթացքում, երբ որ արդեն կառավարության կողմից տեղի ունեցել ուրեմն դրական եզրակացությունը օրինագծի վերաբերյալ, առողջապահության նախարարությունը ներկայացնում է եւ այլ կազմակերպությունները ներկայացնում են, որ դա դրական է, դրական կազմի հանրային առողջության վրա, իսկ հանրային սեկտորի ներկայացուցիչները մասնավոր ուղղակի անձինք եւ էքսպերտները ներկայացնում են, որ դա այդտեղ կան որոշակի ռիսկեր եւ պետք չի գնալ այդ քայլին։ Այսօր մենք կքննարկենք եւ կփորձենք հասկանալ, ինչքանով է առողջապահության տեսանկյունից այս խնդիրը հրատապ եւ կարեւոր հանրային առողջության ուրեմն հանրային առողջության տեսանկյունից եւ ինչ ռիսկեր կան։ Դրա համար ես սկզբից խոսքը կտրամադրեմ Գայանե Պետրոսյանին, որբիսի ինքը ներկայացնի դրական կողմերը, այն ինչ որ մասնագիտական, հա, առողջապահական տեսանկյունից ինչ դրական ազդեցություն ունի, եւ եկեք պայմանավորվենք այսպիսի ֆորմատի շուրջ, մեր որ 2-4 րոպեի ընթացքում ամեն մի բանախոս կներկայացնի իր կարծիքը սկզբից, թե ինչ դրական, ինչ բացասական կողմեր կան, դրանից հետո մենք արդեն կանցնենք հարց ու պատասխանի ֆորմատին։ Խնդրեմ Գայանե, միկրոֆոնը ուղղակի միացրեք եւ սկսեք, չէ, ներքևից ներողություն։ Ահա, մոտիկ վերեք ձեզ եւ ուրեմն ներկայացրեք, ինչու է առողջապահության նախարարությունը համարում այս օրինագիծը եւ ընդհանրապես ալյուրի հարստացման խնդիրը դրական։ Այո, եւ ներկայացնեմ, որ այս ամեն ինչը տեղի ունենում YouTube-ի մեր մեդիա կենտրոնի YouTube-ի ալիքով ուղիղ հեռարձակմամբ կարող են դիտել նաեւ մեր լսարանը, այսինքն ինքը տեղի մենք ուղիղ հեռարձակման մեջ ենք։ Խնդրեմ։ Նախ բարև ձեզ, ներկայանամ Գայանե Պետրոսյան, ներկայացնում եմ պերինատոլոգիայի մանկաբարձության եւ գինեկոլոգիայի հանրապետական ինստիտուտը, որտեղ աշխատում եմ որպես մանկաբարձ գինեկոլոգ։ Եվ առօրյա աշխատանքային պրակտիկայում շատ ենք հանդիպում այս հիմնախնդրին։ Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ մեր հանրապետությունում լայն տարածված է սակավարյունությունը։ Ներկայացնեմ այժմ տվյալներ, հղիների մոտ այն կազմում է մոտ 12%, վերարտադրողական տարիքի կանանց մոտ այն կազմում է մոտ 25%, իսկ մինչ 5 տարեկան երեխաների մոտ այն կազմում է 37%, իսկ հղիության ժամանակ սակավարյունությունը կարող է իր բացական ազդեցությունը թողնել ինչպես մոր առողջության վրա, այնպես էլ զարգացող պտղի վրա։ Մոր մոտ կարող է հղիության ընթացքում կարող է զարգանալ վիժումներ, վաղաժամ ծննդաբերության վտանգ, երեխայի մոտ կարող է զարգանալ հիպոքսիա, հիպոտրոֆիա, այսինքն թթվածնակարծ եւ հետագա իր բարդություններով։ Մեր հանրապետությունում ներկայացնեմ նաեւ զարգացման արատների տոկոսային հարաբերությունը, այն կազմում է մոտ 18%, որի մեջ մեծ բաժինն է կազմում պտղի մոտ ներարգանդային կյանքում նյարդային խողովակի, նյարդային համակարգի զարգացման արատները։ Հիմնականում դա նյարդային խողովակի ողնուղեղային ճողվածքներն են, այսպես կոչված սպինաբիֆիդաները, եւ ուղեղի ջրգողությունը կամ հիդրոցեֆալիան։ Եվ այս արատները համարվում են կյանքի հետ անհամատեղելի արատներ, քանի որ այս արատները զարգանում են հղիության շատ վաղ շրջաններում
եւ գրեթե հղիները իրենք էլ տեղյակ չեն հղի են եւ չեն դիմում այս ռոկներում բժշկին, փորձում ենք հիմնահարցը այսպես լուծել. Ալյուրը հարստացնել երկաթով եւ ֆոլաթթվով, որպիսի քանի որ արատների կանխարգելման համար պետք է պլանավորվող բեղմնավորումից 6 շաբաթ առաջ ստանա ֆոլաթթյուն։ Եվ քանի որ մեր հղիությունների մոտ 40%-ը դրանք պլանավորված հղիություններ չեն, սակայն ցանկալի հղիություններ են, որպեսզի հիմնահարցը լուծենք, ելնելով այս տեսանկյունից որոշվում է, որ ալյուրը հարստացնել երկաթով եւ ֆոլաթթվով, որպեսզի կանխարգելվի վերը նշված բարդությունները եւ հետագայում հաշմանդամ երեխաների թիվը քչանա։ Հիմնահարցը սա է։ Իսկ ես շատ կարճ հարց եմ ուղում, ես խնդրում եմ նաև ինքան կարճ պատասխան, որպեսզի արդեն խոսքը տրամադրեմ մյուսներին։ Իսկ ընդհանրապես հետազոտություն կա մոտավորապես ինչքան տոկոսի մոտ այդ խնդիրը արդեն առկա է Հայաստանում։ Ես եթե չեմ սխալվում, անցկացվել էր հետազոտությունները նախկինում, բայց հիմա չկա եւ պատրաստվում անցկացնել նոր հետազոտություն։ Ես մենք եւ երկրորդը նախ ավելի շատ խնդրում եմ ես հարցին պատասխանեք, հետո անդրադառնանք երկրորդ հարցին եւ արդեն Տիկին Հակոբյանին տրամադրենք խոսքը։ Այո, գիտականորեն ապացուցված է, որ ֆոլաթթվի քանակը կնոջ օրգանիզմում բերում է նյարդային խողովակի, պտղի մոտ նյարդային խողովակի զարգացման արատների առաջացման եւ բավականին մեծ տոկոս է կազմում։ Տիկին Հակոբյան, դուք դեմ եք արտահայտվում այս օրինագծին, բազմաթիվ անգամ խոսել եք, ես կխնդրեմ մի 4 րոպեի ընթացքում հիմնական փաստարկները ձեր ներկայացնեք, ինչու եք դեմ, ինչ խնդիրներ է սա առաջացնում, միացածը, ինչ խնդիրներ է սա առաջացնում, խնդրեմ։ Արդեն ներկայացրին, երևի շատ մարդիկ էլ արդեն գիտեն, Սպառողների ազգային ասոցիացիայի եւ Հայաստանի Սպառողների ազգային ակադեմիայի սպառողական տեսակետից, քանի որ մեր մասնագետները ավելի մանրամասը կխոսեն։ Առաջինը ես, քանի չեմ մոռացել, պատասխանեմ ձեր հարցին ու առաջ գնամ։ Ինչու մեր երկրում, չէ՞ որ մենք եվրոպական, այսպես արդեն մեզ համարում ենք եվրոպական ինչ-որտեղ արժեքներ գրող պետություն, ինչի մեր երկրում այդ հղիությունը չի պլանավորվում, ոչ թե պլանավորել ընտանիքը, այլ հղիությունը, երբ որ մարդիկ մինչ հղիանալը դիմում են բժշկի եւ հետո նոր հղիանում են, այդ ձեր ասած մինչ հղիանալը 3 շաբաթ առաջ ընդունեն այն պրեպարատները կամ իմանան ինչպես պետք է լինի, ասենք հղիությունից առաջ եւ ընթացքում եւ հետո կրծքի կերակրման ժամանակ ինչպես ծխել չի կարելի, ինչպես ալկոհոլ օգտագործել չի կարելի եւ այնպես էլ պետք է օգտագործեն ֆոլաթթը։ Ճիշտ է։ Խնդրեմ։ Կպատասխանեք իհարկե, ես խնդրում եմ, բայց Տիկին Հակոբյան, դուք ներկայացնեք ձեր ինչու եք դեմ։ Հարցին ինք պատասխանի, ես շատ շատ բարի, շատ կարճ խնդրում եմ անդրադարձեք եւ միացեք։ Այո, ծրագրերը կան, վստահ եմ բոլոր գինեկոլոգներն էլ աշխատում են եւ խորհրդատվություն իրականացվում է, բայց ոչ մեկս վստահ չենք, որ մեր նշանակած դեղորայքը մեր նշանակած չափաբաժիններով օգտագործելու են, որովհետեւ շատ-շատերը գալիս են չօգտագործած կամ չեն վերցնում պրեպարատը եւ չեն օգտագործում։ Լինում է եւ չափաբաժնի խախտում, լինում է եւ արդեն կանոնների խախտում։ Քանի որ վստահ չենք կարվի դա թե չէ, խորհրդատվությունը միանշանակ իրականացվում է։ Դրա համար փորձում ենք արդեն անցնել այլ մեթոդների։ Ես շատ ուրախ եմ, որ դուք այդպես պատասխանեցիք, որովհետև ես այլ կերպ չէի էլ սպասում, քանի որ մեր մոտ ազգագնացության մեջ գիտական այդ ասպարեզը, պոտենցիալը բավական չէ։ Այսինքն մեր ազգագնացությունը պետք է կրթել տարբեր մակարդակներով եւ ոչ թե պճկեց, այսպես ասել, տալ տարբեր բաներ։ Հիմա ինչ վերաբերում է սպառողների առումով, հանդիսանալով 98 թվականից, ինչպես ընդունված է ասել, առաջի սպառողական կազմակերպությունը, որը ներկայացվել է միջազգային կառույցներում, այսինքն մեր կենտրոնը Լոնդոնում է, CIA-ի անդամ են, Consumers International-ը, ես կխոսեմ ընդհանուր միջազգային
մակարդակներում ինչ է կատարվում։ Մենք հարցումներ կատարել ենք բոլոր պետություններից, այդ հարցումների մասին մի փոքր ուշ ներողություն եմ խնդրում հիմա հեռախոս անջատեմ, մոռացել եմ։ Ես մինչև դուք կանջատեք, ուղղակի տեղեկացնեմ ուզու տեղեկության համար, որ մոտ 80-ից ավելի երկիր ընդունել է սա, և կուզենամ անպայման ձեր խոսքի մեջ նաև ձեր ներկայացնելն էլ անդրադառնամ, որ ինչ խնդիրներ է առաջացրել այդ երկրներում, արդյոք առաջացրել է նման խնդիրներ, թե չի առաջացրել։ Հիմա ես կանդրադառնամ այն տեսակետի սպառողական։ Հիմա ինչ ունի սպառողը։ Սպառողը հիմնականում ունի 8 իրավունք, որ Ջոն Քենեդին 61 թվականին ընդունեց 3-ը, իսկ հետագայում Սիան 4-ը և Սիան էլ ավելացրեց նաև 4-ը։ Ես իմ հետ բերել եմ, կներեք, ես 20 հոգու համար բերեցի ամսագիր, որ իմանայի ավելի շատ կբերեի։ Մյուս անգամ մենք էլի գալու ենք, կբերենք անպայման։ Ուրեմն անվտանգության իրավունքը առաջին։ Արդյոք մենք, երբ որ արյունին հաց պետք է պրեմիքս խառնենք, իհարկե իրենք ասում են երկաթ և ֆոլատտու, բայց մեր նախարարի հետ հանդիպման ժամանակ չգիտես ինչի, արդեն շատ լավ իրան զգացին, ասին դե կարելացինք էլ մի ուրիշ բան էլ ավելացնենք և այլն։ Այդ բոլոր ավելացումներից հետո արդյոք մենք ունենք այն ռեսուրսները, որ կարող է ստուգել, թե ինչքան ավելացավ դոզիրովկան։ Այսինքն անվտանգության իրավունքը մենք չպաշտպանեցինք, այդ մեկ իրավունք։ Հաջորդը՝ տեղեկատվություն ստանալու իրավունք։ Այսօր մենք ամեն ինչ սկսում ենք հետևից, ինչպես լեննականցու խաշը։ Երևի բոլորդ գիտեք, չկրկնեմ, որ խաշը ուտում են, հետո օղին բերում են, ասում ա՝ ինչ անեմ, դուք արդեն գիտեք։ Ամեն ինչ սկսում ենք հետևից, այսինքն մենք ազգաբնակչությանը տեղեկություն չենք տալիս, ամբողջ օրենքը դնում ենք, ունդունում է կառավարությունը, հանձնում ազգային ժողով, եթե մեր բարձրաձայնումը չլներ, երևի ունդունված կլներ, դրա համար ինչ-որ մեկ տարով ինձ տեղեկացրին նամակին պատասխան, որ հետաձգում են, և հետո նոր չգիտես ինչ են անում, դուք ապրա արդեն սարքավորումները բերել եք, հնարավոր է, ես չգիտեմ, ներողություն եմ խնդրում, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, հնարավոր է և խառնում են արդեն, եթե ապարատները բերել են, և ինչպես պետք է, մենք տեղեկատվություն տվել ենք ազգին, եթե մի բան վերաբերում է ամբողջ ազգին, հացը մեր համար, դա ոչ թե միայն հաց է, ինչպես ռուսի կամ ամերիկացու կամ եվրոպացու համար, հացը մեր համար Աստծո տված մի բարիք է, և մենք հաց ուտող ժողովուրդ ենք։ Տիգին Հակոբյան, ինչ բացասական հետևանքների է բերում, ավելի կոնկրետ բանալ։ Այսինքն, մենք հաց ուտող ժողովուրդ ենք, մենք չենք ասում «Պաշլի աբեդեց», մենք ասում ենք «Գնանք հաց ուտելու», այսինքն մենք նորմայից օգտագործում ենք մի քանի անգամ ավել հաց, արդյոք մենք կարողանալու ենք այդ տարբեր մարդիկ տարբեր ձև, մեկը 400 գրամ օրական կոկտագործի, մեկը 300, մեկը 200, մեկը 100 և այլը, մենք կարողանալու ենք այդ չափաբաժինը պաշտպանել այնպես, որ ոչ մի մարդու վնաս չտան, այսինքն տեղեկատվություն չկա։ Ընտրության իրավունք, այսօր օրենքում գրված է 80-85%, մենք կավելացնենք, իսկ 10-15%-ը կթողենք, որպեսզի ընտրության իրավունք լինի։ Ես հարց եմ տալի մեր բոլոր կառավարության անդամներին, ինչպես եւ ձեզ ասում եմ, այդ 15%-ը ինչպես են պաշտպանելու, այսինքն այն ալրաղացները, որոնք ունեն 30 տոննայից ավել ցածր ծավալ, մենք այդպիսի բան չենք ունենա, այսինքն մեր մոտ ինչպես միշտ մենաշնորային գնացել, այնպես էլ կգնա, մենք մեր հույսը դնում ենք գյուղի ալրաղացների վրա, գյուղի ալրաղացներում համարյա ալուր չի աղվում, այնտեղ տարբեր տեսակի ձավար, մավար և այլն են պատրաստում, ուրիշ բան չի լինում, որովհետև այսօր գյուղացին իր ստացած ծորենը, իրեն ավելի ձեռնտու է վաճարի պետությանը լավ գնով, շուկ բանից, խանութից գնի ալուր և հաց թխի, կամ այսօր մենք հետազոտում ենք համարյա բոլոր գյուղերում վաճարվում են հաց,
եւ մարդիկ գնում են սովորական հաց են գնում եւ ուտում որտեղ թողեցինք մենք ընտրության իրավունքը ցույց տվեք դա այսինքն չկա ընտրության իրավունք դա միֆ է լսված լինելու իրավունք այսօր ազգաբնակության մեծ մասը տեղյակ չէ եւ այն մասն էլ որ տեղյակ է դեմ է այս ծրագրին այսինքն ուզում է որ իրեն լսեն բայց լսված չի լինում որտեղ թողեցինք մենք դեմոկրատիան այսպես ասած մենք որտեղ թողեցինք մեր սպառողի մենք բոլորիս իրավունքները մեր իմիջալյուս պետական մարմիններն էլ սպառողներ բոլորը սպառող ենք որտեղ թողեցինք ես այսքանն եմ ասում հաջորդը կրթություն ստանալու իրավունք որ 15 տարուց ավել է մենք մեր դասագիրքը արդեն դրել ենք, եթե մենք կրթված սպառող ունենայինք ցիվիլ, այսօր այս վիճակին չէինք կլնի, չէինք հասնի գյուղ-գյուղ, ռայոն-ռայոն եւ ժողովրդին ասենք, գիտեք ինչ, սա կարող է ազդել ձեր վրա կամ չազդել ձեր վրա։ Մարդը ինքը եթե կիրթ լինի, Ադինդոմը ֆիլմը բոլորդ էլ տեսել եք։ Եվ ինչ է, երեխան 8 տարեկան վերցնում է խոզանակը եւ ասում է, իսկ այս խոզանակը սերտիֆիկատ ունի։ Իսկ մեր նույնիսկ 50 տարեկան տղամարդը գնա ինչ որ մի բան գնի, չի ասի, սա սերտիֆիկատ ունի թե չէ։ Այսինքն մենք չունենք կրթության իրավունք։ Էլ էկոլոգիայի մասին չեմ խոսում եւ այլն։ Հիմա ինչն է այստեղ բան։ Մենք դեմ ենք այնքանով ինչքանով ես նախարարին երբ որ ասի մենք կողմ ենք որպեսզի դուք անեք մի տարված ես տալիս են այդ պրեմիքս կոչվածները խառնեք 40% 60-ը թողեք ասի 2.5 տարի կօգտագործեք այդ ձեր 1 պլյուսը երկրորդն է չեք ուզում գոնե 50% երբ որ ինքը ասեց ոչ մենք ուզում ենք լրիվ ասի դե ես էլ լրիվ դեմ եմ Եվ հիմա իրոք ես դեմ եմ։ Մեր մասնագետները դրա մասին կասեն։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, ես խնդրեմ դուք անդրադառնաք հենց բացասական հետևանքների մասին։ Շատ է խոսում բացասական հետևանքը, խնդրում եմ կարճ եւ կոնկրետ ներկայացնեք։ Ես հետո կանդրադառնանք, այո։ Ներկայացնեք թե ինչ բացասական հետևանքներ է բերում, որովհետեւ մենք նաեւ մասնագետից բարձրանայինք արդյոք այդ բացասական հետևանքները կան թե չկան։ Մասնագետը նշեց հղի կանանց մասին, հա, հիմնականում։ Իսկ մնացած ազգաբնակության հետ կապված, օքեյ, հղի կանանց հնարավոր է, պետք է, ենթադրենք, հա, իսկ մնացած ազգաբնակության, խնդրեմ։ Ես համաձայն եմ, որ հղի կանանց իրոք ֆոլատն օգտագարել սպինոբիֆիդայի կանխարգելման իմաստով, այսինքն միջազգային փորձը ցույց է տալիս, որ սպինոբիֆիդայի դեպքերի մոտ 40-50% հնարավոր է կանխարգելել ֆոլատթվով այդ ալյուրը ֆորտիֆիկացնելու միջոցով։ Հայաստանում ըստ վիճակագրական տվյալների նախարարության ներկայացրած տարեկան լինում է սպինոբիֆիդայի մոտավորապես 80 դեպք։ 2000 թվի տվյալը ավելի նոր տվյալներ նախարարությունը չի հրապարակել։ Ուրեմն այսինքն Հայաստանում հնարավոր կլինի կանխարգելել սպինոբիֆիդայի մոտ 40 դեպք։ Դա կլինի դրական էֆեկտը։ Հիմա խոսենք բացասական հետևանքների մասին։ Ուրեմն Չիլիում առաջինը 2000 թվականին ալյուրը ֆորտիֆիկացրել են ֆոլատթվով։ Ֆոլատը ուրեմն 1 կիլոգրամ ալյուրին խառնել են 2.2 միլիգրամ ֆոլատթու։ 2005 թվականին Քասկեղի աննախադեպ աճի կապակցությամբ 3 համալսարաններ հետազոտություն են անցկացրել Չիլիում։ Ուրեմն հետազոտությունը պարզել է, որ որոշ տարիքային խմբերում հիմնականում 45-ից բարձր տարիկային խմբերի մասին է խոսքը։ Ուրեմն հաստաղու քաղցկեղը 45-ից 64 տարիկային խմբում 2.6 անգամ է աճել, 65-ից 79 տարիկային խմբում 2.9 անգամ։ 4 ապացուցված է, որ դա եղել է հենց բանի հետևանքով։ Հետազոտության մեջ նշված չի կոնկրետ ֆոլատի հետևանքով, բայց FFA-ի մասնագետից պատասխան են ստացել, որ ֆոլատթուն եղել է հիմնական պատճառներից մեկը։ Ուրեմն այդ նույն տարիկային խմբերում կրսկակ եղզի քաղցկեղն աճել է 2.8 եւ 1.9 անգամ։ Պարզ չի, որ որևէ բնական սովորական գործոն չի կարա մի քանի տարում այսպիսի աննախադեպ աճ առաջացնի։ Սա բնական աճ չի, չէ՞, կրկնակի եռագի աճը մի քանի տարում։ Հնարավոր է որևէ սովորական գործոն պայմանավորված լինի։ Հիմա հարցը ի՞նչն է։ Մեզ մոտ նախատեսում են ըստ առողջապահության նախարարության աշխատակազմի ղեկավարի
գրավոր պատասխանի, նախատեսում են խառնել 1 կիլոգրամ այլուրին 1.3 միլիգրամ ֆոլատ դու, որպեսզի ստանան կիլոգրամ հացի մեջ 1 միլիգրամ ֆոլատ դու։ Չասենք, որ այդ ապատեղ է գատվություն է, որովհետև դրոժները նույնպես ֆոլատներ են արդադրում, այսինքն իրականում կիլոգրամ հացի մեջ կլինի մոտավորապես 1.5 միլիգրամ, բայց ենթադրենք 1 միլիգրամ, նախարարության թիվը հավատանք։ Եթե 4 ինչ է ստացվում, հայը ուտում է օրական միջինը 400 գրամ հաց, ըստ նախարարության, հնարավոր է ավելի շատ ուտի, միջին չիլիացին ուտում է օրական 196-ից 200 գրամ հաց, ստացվում նույն չիլիացու դոզան, մեկ մարդու հաշվով, մեզ մոտ կրկնակի պակասն ավելացնում, կրկնակի շատ ենք հաց ուտում, այսինքն ստացվեց նույն դոզը, այսինքն չիլիի սցենարի կրկնությունը միանգամայն հավանական է դառնում, հավշքից տան հավանական դառնա, որ եթե այս օրինակի զընդունվավ, 3-4 տարի հետո մենք ունենանք մոտավորապես 5 միլիոն խասկեղով հիվանդ։ Շատ բարի, շնորհակալություն, պարոն Հայցյան, ես կանդրադառնանք, լավ, անդրադարձեք, կներեք, շատ ներողություն եմ խնդրում, դուք եք կազմակերպել, բայց դա չի նշանակում, որ մենք այստեղ եկել ենք պլան կատարելու։ Չէ, չէ, պլանի խնդիր չի, պլանի խնդիր չի, լինակով, ճիշտ եք ասում, ուղղակի որ բոլորը կարողանան հասցնեն խոսեն, դրա մասին է։ Եթե մեզ պետք լինի, գիշերն էլ կմնանք, բայց մենք ազգաբնակչությանը ճիշտ տեղեկություն կտանք։ Խնդրեմ։ Այսպիսի հարց է դու, ուրեմն հայտնի է, բոլոր բժիշկներն է գիտեն, օնկոլոգները հաստատ գիտեն, որ քաղցկեղով հիվանդ մարդիկ հագաֆոլատային դեղեր են ընդունում, հագաֆոլատային դեղեր են նշանակվում, որովհետև ֆոլատների մագարտակի իջեցումը նվազեցնում է քաղցկեղի աճը։ Պարզ չէ, որ եթե հագաֆոլատային դեղեր են ընդունվում, տալիս այդ հիվանդներին, ուրեմն չընդունելու դեպքում քաղցկեղը ավելի արագ կաճի, չէ՞, թե չէ այդ բուժումը լրիվ անիմաստ կդառնար։ Հիմա քաղցկեղով Հայաստանում հիվանդներ կա մոտավորապես 70-76,000, այդ մարդկանց մենք զրկում ենք հաց ուտելու իրավունքից, սա մեկ։ Ուրյանց մոտ կարագանա ձեր… Կարագանա, քաղցկեղն ու նախաքաղցկեղային վիճակը արագ կաճի, սա մեկ։ Երկրորդը, ունենք տրոմբոֆիլիայով բազմաթիվ հիվանդներ, տրոմբոֆիլիայի դեպքում բոլոր բժիշկներն են գիտեն, անորգանական երկաթը հագացուցված է, եթե հիմա այդ հացին ալ երկաթ են խառնում, երկաթի միջայլուց դա նաև տոքսիկ տարժ է, և շատ սննդամտերկներում երկաթի քանակը սահմանափակված է սննդի անվտանգության նորմերով, հիմա մեզ ասում են, որ չէ, մենք պետք է երկաթ ավելացնենք, հիմա այդ երկաթը, անորգանական երկաթը տրոմբոֆիլիայով հիվանդների վիճակը հաստատ կծանրացնի, այդ ցանկացած բժիշկ կասի, որ կծանրացնի, այդ հիվանդները պետք է հաճ չունեն, ու այդ ձևի բազմատիվ դեպքեր կան, օրինակ հոմոխրոմատոզի հակում ունեցող հիվանդները, հետո երբ ասում են երկաթի մեխանիզմը սահմանափակվում է յուրացումը, այդ չի նշանակում, որ օրգանիզմը ինքան է վերցնում, ինչքան իրան անհրաժեշտ է, այդ հանրահայտ փաստ է, եթե օրական սննդի մեջ 45 միլիգրամից ավել երկաթ եղավ, կոնցենտրացիայի հետ, մեծ կոնցենտրացիայի հետևանքով մարդը կընդունի, կյուրացնի ավելի շատ երկաթ, քան իրեն անհրաժեշտ։ Պարոն Կարապետյան, ես խնդրում եմ մի հատ հարցի անդրադարձակ, դուք նշեցիք բացասական հետևանքների մասին, բայց ամեն դեպքում 82 երկիր ընդունել է, այդ թվում զարգացած երկրներ, այդ դեպքում ինչ տրամաբանություն են, տրամաբանությամբ են իրենք առաջնորդվել, ասենք Ամերիկան նույն երկրների թվում, Կանադան, ինչ տրամաբանությամբ են զարգացել։ 82 երկրներից միայն 10-12 երկրն է, որ ֆոլատ դու կիրառում են, օրինակ Դանիան 87 թվին երկաթով հարստացումը ոչ միայն դատարեցրեց, այլև ընդհանրապես արգելեց, Շվեդիան 94 թվին նույնը արեց, որ պատճառը կառավարության որոշումը հիմնավորվում է քրոնիկ հիվանդությունների տարածմամբ երեխաների շրջանում, Հայաստանում ծանր ֆոնի, ծանր մետաղների ու ճառագայթման բարձր ֆոնի արդյունքում շատ հավանական է, որ սակավարյունության պատճառը օրգանիզմի պաշտպանական ռեակցիան է, հայտնի է, որ ճառագայթման բարձր ֆոնի դեպքում օրգանիզմի երկաթը հեռացնում է արյունից, որ ինֆեկցիաների քանակը պակասեցնի, հետո հետո 82 երկրները որոնք են, բացի ԱՄՆ-ից, Կանադայից, Ավստրալիայից, որոնք քաղցկեղի թվով առաջատարներն են աշխարհում, մյուս երկրները աֆրիկյան և լատինոամերիկյան երկրներն են հիմնականում,
մեզ եվրոպական զարգացած երկրները կամ ֆորտիֆիկացումը մերժում են, պարտադիր ֆորտիֆիկացումը ամեն դեպքում մերժում են։ Օրինակ Իտալիայում հղի կանանց անհրաժեշտ ֆոլատի քանը բանը հարցը լուծել է մակարոնեղենը ֆորտիֆիկացնելով, իսկ հացը արգելել է ֆորտիֆիկացնել։ Այդ հղի կնոջը պետք է կամ վերարտադրողական կնոջը պետք է թող մակարոնեղենը ավելի շատ օգտագործի։ Այդ կամ հյութերի մեջ են, որոշ հյութերի մեջ են ֆոլատը հավելել։ Այդ ձևով են լուծել այդ արդյունքը։ Այն այլընտրանքային տարբերակներ կա ամեն դեպքում լուծել։ Ու մենք այլընտրանքային շատ ավելի լավ տարբերակ ենք առաջարկում, շատ ավելի էժան տարբերակ ենք առաջարկում ու 100%-ով ախրի վերջո հասկնանք։ Մենք բնակչությունը պարտավոր չի ապացուցել, որ ֆոլատտում վտանգավոր է։ Նախարարությունը մեզի պարտադրում է այդ նյութը, ուրեմն իրենք են պարտավոր ապացուցել, որ դա անվտանգ է։ Շատ բարի, ես այո, մի հատ բան ավելացնեմ։ Կարող եք դուք ավելացրեք եւ խոսքը տրամադրենք Կարոն Այցյանին, հետո մի հարց ձեր հարցին պատասխանեմ։ Շատ բարի, ուրեմն այսպես, ինչի համար են այդ երկրները ֆորտիֆիկացնում այլուր, ինչի համար ողջ Աֆրիկան ֆորտիֆիկացնում է, գրեթե ողջ Աֆրիկան։ Հարցը ինչու՞մն է, ինչու հանգած երկրաքնդի ողջ բնակչությունը հենց ֆոլատթվի ու երկաթի պակաս ունեցավ։ Այդ ձեզի չի զարմացնի, Ամերիկայում, Աֆրիկայում կլիման լրիվ տարբեր է, ճիշտ է, սննդակարգը լրիվ տարբեր է, բա ոնց եղավ, որ բոլորը հանգարս ենց երկաթթվի ու ֆոլատթվի պակաս չեն կարող ունենալ, բայց ֆոլատների պակաս ունեցան։ Ուրեմն պատճառն ի՞նչն է, ստեղծվել է FFI, սննդի ֆորտիֆիկացման նախաձեռնություն, միջազգային կազմակերպությունը, որի նախագահ կազմակերպությունը գեոինտերֆլուր արհեստական հավելումներ, պրեմիքսներ արտադրող կազմակերպությունն է։ Այդ կազմակերպության անդամ են ԱՀԿ-ն, FFI-ը, ԱՀԿ-ն, ՖԱՕ-ն, UNICEF-ը, դե հավանաբար իրենք որոշ գումարներ տալիս են այդ կազմակերպություններին։ Եվ FFI-ը իր արջև խնդիր է դրել։ Մինչև 2017 թվականը բնակչության 70%-ին կերագրել ֆորտիֆիկացված այլուրով, այսինքն դա միլիարդների բիզնես ծրագիր է։ Ինչո՞ւ միտեղ գրել են, այդպես որ FFI-ի կայքում։ Հա, պաշտոնական կայքը բացեք, FFI-ի գտեսք։ Կոմերցիոն նպատակներ ա ձեր ասելով հետապնդում։ Միլիարդների բիզնես։ Շատ բարի, պարոն Հայցյան, ես այո, շնորհակալ եմ, բայց շատ կարևոր։ Ասմա, ничего личного, только бизнес։ Հիմի անցնենք անորոշության մասին, ինչպես Աշոտը ասեց։ Հիմա մենք չգիտենք այդ ալյուրը ֆորտիֆիկացված ազգաբնակչությանը օգուտ է, որ անընդհատ ներողություն ձեր անունը, հա, Արշալույսը ասում է, որտեղից վերցրիք, ինչպես եղավ, որ գիտականորեն ապացուցվեց, թե չէ։ Այն բանը, եթե չի ապացուցվել, մենք ակադեմիկոս Տուտիլյանից Մոսկվայից ստացել ենք նամակ, եթե այն անորոշություն է, չի ապացուցվել, որ օգտակար է, առաջացնում է քաղցկեղ կամ այլ հիվանդություններ կամ չի առաջացնում, մենք լինելով փոքր ազգ, հատկապես այս պայմաններում, որ մենք չգիտենք, թե ինչքան ենք մնացել Հայաստանում, մենք իրավունք չունենք ռիսկի դիմել։ Դա իմ, այսպես ասած, քարացած օրենքն է, եւ պետք է դա բոլորը հասկանան։ Ամեն մի հայի կյանքը մեր համար շատ թանկ է։ Եթե ես իմ առողջության եւ իմ լավագույն տարիների մոտ 25 տարին, մյուս տարի մեր 25-ամյակն է լրանում, դրել եմ այս ազգի համար առողջությունը պահպանելու, ես պարտավոր եմ պահպանելու, եւ ինչպես բոլոր ամեն մի հայ, լինի դա բիզնեսմեն, թե դպրոցի տնօրեն, թե չգիտեմ կառավարության աշխատող, մենք պետք է բոլորս քաշ գիտակցենք, որ մենք իրավունք չունենք ռիսկի դիմել, որտեղ մենք շատ բաներով արդեն ռիսկի ենք դիմում։ Ես չեմ ուզում դրա մասին խոսել, ինչպես ջեմոնա, ինչպես հորմոններնա, ինչպես տարբեր հավելումներնա եւ դրա մասին եթե հարց կտան կպատասխանեմ։ Այս դեպքում մենք իրավունք չունենք ռիսկի դիմել։ Շնորհակալություն, ես ուղղակի ես հասկանում եմ, որ ինֆորմացիան շատ է, պետք է այդ ինֆորմացիան ձգտում եք տրամադրել, եւ դա շատ կարեւոր է, ոչ մի ձեւ չնսեմ ասնելով, ուղղակի խնդրում եմ ռեգլամենտը պահպանենք, որ բոլորը կարողանան խոսեն, արտահայտվեն, եւ ժամանակը անսահմանափակ չի։ Խնդրեմ, պարոն Հայցյան, միկրոֆոնը ներողություն միացրեք եւ անդրադարձեք խնդրո առարկային, ես հա
Նախ առաջինը ինձ համար ինձ համար զարմանալի է, որ հաճախ եւ այսօր, երբ խոսքը գնում է, ասենք, սննդամթերքի, ասենք, երբ մենք ասում ենք Չիլիում 3 անգամ ավելացել է հաստաղի եւ այլեւալ, ասում են որտեղից այդ տվյալները։ Հիմա ինձ մոտ մի այլ տվյալ է, մեր սիրելի Գայանի վերաբերված տվյալներից մի այլ հարց է ցագում, ինչու չեն կարծում, 37% երեխաների մոտ սակավարունություն է, դա արդյոք երկաթի եւ ֆոլատվի պակաս է, թե այլ հանգամանքներ կան, 10-20 տարի մութեն ապրել, սոված են ապրել, ստրես են տարել, ծնվել են այդ երեխաները այդ ստրեսի տարիներին, արդյոք նրա հետևանքը չէ, թե վերագրում եք միայն ֆոլատվի պակասն է։ Դրա համար ես հակված եմ իշխանությունների կոնկրետ առողջապահության նախարարության տվյալներին, որովհետև նրանք խոշոր միջազգային կառույցներ ինչ որ ասում են, փոքր երկրները հնուն ազանդ կատարում են, որովհետև վաղը միսուր համաշխարհային բանկը վարկ չի տա, ես չի տա ինչա։ Ինչ վերաբերում է հաճախ վկայակոչում եք, 82 երկիր արել են, ասվեց 82 երկիրը, մենակ Ամերիկան որոշ ռեգիոներում, Ավստրալիայում, որտեղ հաստաղի քացկեղը չարվորակուրուց կա, ավելացել է 2.5 անգամ, փաստեր կան, եւ աֆրիկյան երկրներ, խնդրեմ, Ռուսաստանը չի կիրառում, Ֆրանսիան չի կիրառում, Գերմանիան չի կիրառում, Իտալիան չի կիրառում, Ուկրաինան չի կիրառում, Իսպանիան չի կիրառում, Հունաստանը չի կիրառում, Իսրայելը չի կիրառում, Լեհաստանը չի, Բելգիա, Վրաստան, եվրոպական զարգացած հետ, եթե մենք վկայակոչում ենք ցանկացած քայլ եվրոպական արժեքների, եվրոպական ապրելակերպի, ինչու է սարցում եվրոպական դրանք, թե հիմար են, չեն ուզում կիրառեն, բացարձակ չի կիրառվել, Բելգիան ու Հունաստանը եւ ինչպես Վրաստանը մեր հարևան մի տարի հետո հանեց այդ բան, ասես պետք չի մեզ, ես երկրորդ, եւ երրորդը, Ռուսաստանի փաստը ունենք հիմա այս պահին, մեր դաշնակից եւ ուզած թե չուզած մեր հարեւան եւ դաշնակից եւ բարեկամ երկիր, որը չի կիրառում, այլ նա գործում իր ստանդարտներով, դասական ձևով, ալուրը ոչ թե մեզ նման ամբողջ ստեղ նստածները թող ասեն որ տեսակի ալուրից եք հաց ուտում, որևէ մեկ գիտեք, բարձր տեսակի, առաջի տեսակի, թե երկրորդ, թե համախառն, թե փախառն ալուրից, բոլորը մասսայական բարձր տեսակներ, ինքնարժեքը բարձրացնելու համար, այսինքն բարձր ալուրից պետք է ստանան բարձր ինքնարժեքով հաց։ Ռուսաստանում մենք էլ ունենք այդ ստանդարտը, միջպետական ստանդարտ, Հայաստանում բարի լինեն բնական ճանապարհով, ծորենի թեփը, թեփազատելու ճանապարհով պահպանել կարճ ճանապարհով պահպանել երկաթի պարունակությունը, ես ֆոլատի մասին չեմ կարող ասել, մեր արգարժան կենսաֆիզիկ ավելի լավ գիտի այդ տվյալները, բայց ալուրը թեփազատելու ճանապարհով կորցնում ենք բնական երկաթի արկայությունը եւ ավելացնում ենք արհեստական, ուրեմն պետք է ստեղծվեն ալուրի ծորենից ալու ստանալու դասական պրոցեսը, բարձր տեսակին, սովետական տարիներին բարձր տեսակի հաց հատուկ ենթխանութներ էին վաճառում, դա դիետիկ հաց էր, վստամոքսի հիվանդներին եւ այլ վիրահատությունից հետո էին տալիս, դա մասսայական չէր, որովհետեւ թեփազատման պրոցեսում նրա հետ կորուստ էի ունենում, միկրոտարերի կորուստ է տեղ ունեցել բավականին, այդ թվում նաեւ երկաթի, առաջի տեսակի ալյուր թող ունենան, երկրորդ տեսակի ալյուր թող ունենան, որը մեր սովետական տարիներին կոչվում էր սերի հաց, եւ բավականին կար միկրոտարերը պահպանվում էին, այլ չեմ ասում թեփախառն ալյուր, այսինքն այս 4 տեսակ ալյուրը լիարժեք, եթե սկսենք կիրառել, լիարժեք բավարարի երկաթի, իսկ ֆոլաթթում բնական է, ես դեմ չեմ, որ ասում են կանանց մոտ, բայց կասկածելի է, որ 30% վկայակոչում է, եւ մատի փաթաթոց են, դա 30% մեր երեխաները սակավարունություն, դա նախ ես խնդրեմ անդրադառնա ձեր լուրջ հարցը, պետք է երեխաներին չշահարկեն, երեխաներին առողջություն չշահարկեն, դուք կարող եք, հա, անդրադարձեք բարձրացված հարցերին, հա, երեխաներին չկանով իրազեկված եմ գտել, ով դուք ավարտել եք, պարոն Հայցյան, թե չէ, ես մի նախադասությամբ ասեմ, ընդհանրապես մենք հաճախ, մեր ասոցիացիան հաճախ անդրադառնում է որպես որակի փորձագետ աուդիտոր եւ մոնիտորինգ անցկացնելու, խորացված ուսումնասիրություն են անցկացնում ացի ամենօրը, եւ եթե նայում եք զանգվածային լրատվության միջոցներով, հաճախ անդրադառնում ենք ինչ հարցի կատնամթերք ենք ուսումնասիրում մասամբ, բայց հացը չենք անտեսում, որովհետեւ հացը հանապազորիա, ինչպես ասում են, ամենօրյա օգտագործելի է, ջերմային մշակման չի ենթարկում, մեզ համար միևնույն չէ, թե ինչ տարաներով են տեղափոխում արտադրողից վաճառ ակետեր, ինչ ձևով են, ինչ վաճառքում, ինչ ձևով է կատարվում, այդ բոլորը անդրադառնում է բնականը, էլ չեմ ասում, հիմա էլ արտադրվող հացը անվտանգ չէ,
Մոտ 1/3-ը արտադրվում է ավելացումներով, ավելանյութերով, բարելավիճ կոչված, ռիխլիցել կոչվածը, որը պետք է ալրային հրուշակեղենի մեջ օգտագործվի փխրում դարձնելու, բայց դրանք չիմանալով ավելի շատ գցում են եւ այլ եւ այլ, այսինքն չափաբաժինը պահպանելու ռիսկը չկա։ Ոչ մի հաց արտադրողի չեք կարող, առավել եւս որ այդ պրիմեքսը միանգամից ալուրին չի խառնում, ինչ որ մի նյութի պետք է խառնվի զանգված, մի մեշոկ մի ալուրի, որը էժանից սորենի ալուրից, բերի խառնեն նոր ընդհանուր զանգվածին, իսկ բնական է, եթե դա էժանի սոյայի ալուրը, այն մեծ զանգված մեջ մի տոնայի մեջ ոչ թե 100 կիլո խառնի, այլ 300 կիլո խառնի էժանից, ոնց որ մսի մեջ են անում, մսա մթերքի, վստահություն չունենք, այո, այդ պրոցեսը գործընթացին, ինչպես նշվեց, քաջ գիտակցելով, որ դա ավելի շատ բիզնես ծրագիր է, միջազգային կազմակերպությունների խաղն է, որ երկիրը թույլ երկիր է, կուլ է գնում, ընդունում է, իսկ մենք ասում ենք, չէ, գոնե այս հարցը, մեր երեխաների ապագայի, մեր ապագայի հարցը, առավելևս հաց ուտող ժողովուրդ ենք, ինչպես նշվեց, եւ շատ հարկադրված մեր օրաբաժին, իսկ մենք ֆոլ եւ ֆոլ, ֆոլա թթու չասեմ, ֆոլ եւ այլ նյութեր ունենք բանջարեղենի, առատ բանջարեղենի մրգի միջոցով ատեն։ Մերսի, շնորհակալություն, խնդրեմ, շատ կարճ անհրաժարցիք։ Ես ուղղակի ավելացում եմ կատարում, եթե մենք 25 տարվա մեջ չկարողացանք հացի կուլտուրան, մշակույթը այնպես մատուցել մեր սպառողին, այդ ոնց ենք մեկ տարում ափալ թափալ օրենքը ընդունելու, ապարատներն էլ բերել ենք խառնելու ու վերահսկողությունը ծավալելու եւ մարկիրով կանելու եւ տեղափոխումը ճիշտ կատարելու, մենք այն օրը որ գնում էինք բան Վանաձոր, ափսոս մի քիչ ավելի շատ, չէ, Կրասնե էին գնում ճամբարակ, չհասցրինք որ մենք նկարահանեինք, թե ինչ ձևի էր մարդատար ավտոյի մեջ խցկած այդ հացը տանում, հլը ուրիշ պրոցեդուրաներ էլ էր կատարում քթի հետ, մենք չհասցրինք դա նկարել, այդ ձևի ենք տա, դուք համոզված եք որ մենք մեկ տարում այդ բոլոր հարցերը պիտի լուծենք։ Շատ բարի, շնորհակալ եմ, իհարկե ես չգիտեմ դուք վերահսկողության մասով ինչքանով եք իրավացու, որ անդրադառնանք, դա այո խնդիր է, որին պատգամ մարմինները պետք է անդրադառնան, եւ ցավոք իրանք այստեղ չեն, մենք փորձեցինք ներգրավել, բժշկական մասով անդրադարձեք, ես հետո նանայի ձեզ կխնդրեմ անդրադառնալ, ինչքանով է կարևոր այս խնդիրը հենց ձեր ռեգիոնում, հա, ինչու եք ուզում անպայման, ինչու է, ինչ, այո, կանդրադառնանք, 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 խնդրեմ, խնդրեմ, այո, այո, կանդրադառնանք, հեսա խոսա, պատասխանի եւ կանդրադառնա։ Համաձայնությունը տա, տեղեկ այս մարե, որպեսզի ազգաբնակչությունը տեղեկացվի եւ քննարկենք դրական եւ բացական կողմերի մասին։ Միանշանակ համամիտ եմ, իհարկե, ընտրության հնարավորություն պետք է ունենա, բոլոր պետք է ունենան։ Հիմա ասեմ, դեռ օրենքը ընդունված չի եւ քննարկման փուլում է գտնվում։ Երկրորդը, ունենք ընտրության հնարավորություն, քանի որ 80% ասում են, որ 80%-ը լինելու է տարերի արդեն խառնված, իսկ 20%-ը ոչ, այդ ընտրության հնարավորության մասին։ Այն, որ ֆոլատթվի եւ երկաթի պակաս օրգանիզմում հաստատ բերում է զարգացման, ֆոլատթվի նկատին եմ, զարգացման արատների քանակի բարձրացման, դա գիտականորեն ապացուցված է հաստատ, իսկ չարորակ պրոցեսների հետ կապված դեռ քննարկման փուլում է, եւ միայն մեկ երկրի մասին դուք խոսեցիք, Չիլիի մասին խոսեցիք, ամբողջ աշխարհում է չարորակ պրոցեսների տոկոսային միտումը դեպի բարձրացման գնում, եւ հստակ ասել դա միայն ֆոլատթվի ավելացման հետ էր կապված, ոչ մեկ չի կարող ասել, դա դեռ քննարկման փուլում է։ Եվ մի հարց եւս, փորձենք քննարկել, բոլորս նշեցինք, որ այս նույն ֆոլատթու ֆոլատը ավելի շատ գոյություն ունի մեր բուսական սննդամթերքի մեջ, եւ բոլորս օգտագործում ենք դա, բայց ես իմ պրակտիկայում եւ բերում եմ տվյալներ, որոնք որ նախարարության կողմից հաստատված տվյալներ են եւ հավաստի են, ունենք զարգացման արատների բազմականակի աճ, եթե մենք ապահովենք սննդամթերքով միայն, հաստատ չենք ունենա այսքան ավել արատներ։ Ինչ տարեկան ուտանասին դեպք է ստանա հայտարարել։ Տարեկան 8-ից 80 դեպքը։
Գիտեք ինքը քիչ մեր ազգաբնակչության համար ինքը քիչ թիվ չի կազմում։ Եվ ասում եմ, ռեալ փաստացի գիտականորեն ապացուցված է, որ ֆոլատը թվի քիչ քանակը կնոջ օրգանիզմում բերելու է զարգացման նարատիվ։ Չարորակ պրոցեսների մասին կան տեսակետներ, որ կարող է բերել, բայց ինքը վստահ դեռ չենք կարող ասել, որովհետև դեռ հետազոտման փուլում են։ Դու շատ կարճ պարզաբանեք և անդրադառնաք հարցերին, բայց հերթով առանց բանի, խորի, հա՞, այո, Երազանյան, ես խնդրում եմ կփոխանցես միկրոֆոնը, ահա։ Ասենք, որ ֆոլատին, բնական ֆոլատների և ֆոլատի թվի տարբերությունը, որտեղ տարածված խեղաթյուրում է, տարածված թյուրի մասին է, որ ֆոլատում բույսերի մեջ կամ սննդի մեջ պարունակվում է։ Ուրեմն տեսնգարը Անգլիայի կենսաքիմիկների ասոցիացիայի ռեպորտից է վերցված, 2009 թվի ռեպորտից, ֆոլատի թվի ֆորմուլան է, տակի գրված է, ֆոլիկ ասիդ ֆոլատում չկա բնության մեջ, սա կարտացեք, բայց օգտագործվում է ֆորտիֆիկացիայի համար։ Ֆոլատի թվի և ֆոլատների հիմնական տարբերությունը իր մետաբոլիզմն է։ Ֆոլատում իրականում չունի ոչ մի օգտակար գործառույթ օրգանիզմում, մարդն էլ ֆոլատի թվի պակաս պարզ է, չէ՞, չի կարող ունենա, եթե բնության մեջ, սննդի մեջ ֆոլատի թվ չկա, մարդը ոնց կարա ֆոլատի թվի անբավարարվածություն ունենա, կարող ունենա ֆոլատ անբավարարվածություն։ Ֆոլատը մարդ ու լիարժ է, ի վիճակի չէ օրական 260 միկրոգրամից ավելի ֆոլատտու մետաբոլացնելու, դարձնելու օգտակար ֆոլատ։ 260 միկրոգրամից ավել ընդունելու դեպքում չմետաբոլացված ազատ ֆոլատտուն անցնում է արյան մեջ, ինչը գիտական այդ ընդունված տեսակետի համաձայն հղի է անհայտ ու որոշչապով արդեն հայտնի ռիսկերով։ Այսինքն ազատ ֆոլատտուն, եթե հայտնվում է արյան մեջ, դա եթե բժշկական ռիսկ է համարվում, ու հետևանքներն էլ դեռևս բացահայտված չեն։ Մենք ոնց կարանք մեզի թույլ տանք այդ ֆոլատտուն խառնել այլուրին, այն էլ այդ ձևի չապաբաժնով։ Այսինքն որ տղամարդը ստանա հղի կնոջ համար խորհուրդ տրվող չապաբաժինը, ինձ սաղ բնակչությունը հղիկին է, օրական 400 միկրոգրամ ֆոլատտուն։ Շնորհակալություն, շնորհակալություն, ես խնդրում եմ ներկայացեք և ուղեք ձեր հարցը։ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի ծրագյուղի բնակիչ Սարոգ Ազարյան։ Ճիշտ ասած, այսօր Տիկին Գևորգյանը ելեք, որ հրավիրի, ասի Տիկին Գևորգյան, ինձ համար պարզ չի, թե դրա օգտակարությունը և անօգտակարության հիմքերը, բայց այս քննարկման ժամանակ ինձ համար արդեն պարզ է, թե օգտակար է, թե օգտակար չի, որովհետև մեր առողջապահության նախարարության ներկայացուցիչները ասում են, որ կանանց համար պետք է, իսկ քաղցկեղի համար ասում է, լավ, ոչ ոք ուսումնասիրված չէ, այսինքն մենք գնում ենք մեր բնակչության փորձաշրջան, այսինքն մենք մեր վրա փորձ ենք կատարում, այո, մենք մեր վրա փորձ ենք կատարում, և մեր մյուս ներկայացուցիչը, առողջապահության նախարարության Արտաշեսը, չէ՞, դուք ես մոդերատոր եմ, առողջապահության Արշալույսը, Արշալույսը, ասում է 82 երկիր ընդունել, դա փաստ է, ես այո, ես գիտեմ փաստ է, ուրեմն ես ուզում եմ ասեմ 67 երկիր մուսուլմանություն ընդունել, մեկ ինչ համար չենք ընդունում, եթե ընդունելով է, պետություններ ընդունել են, դուք հարց ունեք, անպայման ունեմ, եթե ձեր հարցին հարցով եմ պատասխանում, էլի երկար ժամանակ, եթե դեղերը, նրանք 60-ական թվականին պիրինցիլին շատ էին օգտագործում, հիմա բժշկությունը կոնկրետ դեմ ասում է չօգտագործեք անտիբիոտիկները, այսինքն առողջապահության համակարգը իր մեջ նոր դեղամիջոցներ է գտնում, որպեսզի ասում են էսի վտանգավոր է, սա օգտագործեք սրա դեմ, իսկ մենք առանց իմանալու մեր ազգը դնում ենք փորձի տակ, ինչի համար, բիզնեսի համար, ես արդեն հասկացա, որ բիզնեսի համար, եթե կանացի մոտ այդ ձևի խնդիրներ կա, թող իրենք բժշկական ծառայությունների միջոցով հատուկ դեղորյակներ ընդունեն, բուժվեն, եթե ես ասում եմ, մենք բարձր լեռնային ենք 2000 մետրից բարձր,
աշխարում ոչ մի տեղ դուք չեք կարա գտնեք սպիտակ ռասայով մարդ, որ ապրում է 2000 մետրից բարձր տարածքում։ Դա միայն Գեղարքունիքի մարզն է։ Ես էլ առաջարկում եմ, հացի հետ ասպիրին տվեք։ Գիտեք, ներողություն, հացի հետ ասպիրին տվեք, որպեսզի մեր արյան շրջանառությունը նորմալ կարգավորվի։ Մեր էլ Հակոբյանը որ խոսեց, միուս հարցը ուղի ես վերցնում եմ իմ վրա, ես դասում եմ այն մարդկանց թվին, որը հաց շատ են ուտում, նամանավան բոքոն, մորս թխած բոքոնը շատ հավեսով ուտում են, ոչ թե 200 գրամ հացի նորմալ է իմ մոտ, կարող է 800 գրամ լինի, իսկ դրա մարդկական համակարգը բոլորիս երիգամները նույն ձև են դուրս հանում, մենք դրա հաշվարկը ունենք։ Ներողություն, այդ եմ ասում, դրա հաշվարկը եթե ունենք, ավելի ճիշտ կլինի, որ հիվանդին տեղերի միջոցով տվեք, ազգը փորձի մի տարի։ Հիմա ես ձեզ բացատրեմ ձեր ասած հարցի պատասխանը, ուրեմն հիվանդության հետ կապված, քանի որ մանկավարժ գինեկոլոգ եմ, ավելի մանրամասն ասեմ, որպես պրոֆիլակտիկա պետք է կինը ստանա մինչ հղիանալը 6 շաբաթ առաջ, որպիսի կարողանանք, ինչ, դասում ենք, բազմաթիվ խնդիրների առաջ ենք կանգնում, նույն ձեր շրջաններից, այնպես չի, որպիսի կարողանանք քչացնել արատների քանակը, պետք է հղին բեղնավորումից 6 շաբաթ առաջ ստանա ֆոլատթվի չափաբաժինը, իսկ դա և նշանակվում է, և ԶԼՄ-ներով, և նույն խորհրդատվությամբ ասվում է, ինչքանով է դա արվում, կապված արդեն ազգաբնակչության իրացման հետ, չեն կարող ասել, դրա համար, իսկ երբ որ հղին մենք արդեն տեսնում ենք, մենք տեսնում ենք 6-8 շաբաթականներում, ավելի շուտ մանավանդ շրջաններում վստահ եմ չեն դիմում, և արդեն այս սրոկում հավելյալ ֆոլատթվի նշանակում է և ստանալը հղի կողմից արդեն շոշափելի էֆեկտ չի տալու։ Այն ձեր հարցը, որ եթե ով ունի պահանջ թող ստանա, արդեն շոշափելի էֆեկտ չենք ունենա, դրա համար ենք մենք հիմնախնդիրը բարձրացնում այսպես։ Ներողություն, մինչև վերջ միացրեք միկրոֆոնը, որպեսզի ձեզան լսելի դառնա ու եթերում։ Լսում է։ Այո, հիմա լսում է։ Այս 21-րդ դարում մեր քույրերը, մեր կանայք, մեր իգական սեր ներգատուշները բոլորն էլ իրենց հիգենային կարան հետևեն և 6 ամիս առաջ կարող են օգտագործել, կարող են բժիշկներին դիմել, միայն այդ մի պրոբլեմի հետ կապված, իսկ 70 տարեկան մարդկանց վրա ինչ-թե՞վ է ազդում։ 70 տարեկան մարդկանց վրա։ Ինք դուք ես գիտեմ ինչ եք ասում, դուք ասում եք ներողություն, պատասխանի, հետո դուք կանրարարնաք։ Դուք ասում եք չարակ պրոցեսների քանակության ավելացումը, որը դեռ… Հանը խնդրում եմ, անջատեք, փոխանցեք, հա, խնդրեմ։ Կարող եք անդրադառնալ։ Ներողություն, ես ներողություն եմ խնդրում, հիմա բոլորդ կխոսեք, բայց դրա համար սկզբից վերցնում ենք, ներկայանում ենք, խոսում ենք, հարցն ենք տալիս, հետո պատասխանն ենք լսում, որպիսի սումբուրի չվերածվի մեր քննարկումը և բոլորին տեղ հասնի, և կարծիքը են, որ հնչումա, և հակադարձ փաստարկները, և ձեր կարծիքը հնչեցրեք, այսպես որ տեղից բոլորս արտահայտվենք, իհարկե խնդիրը շատ կարևոր է, դրա համար մենք փորձում ենք անենք Մարտունիում այս քննարկումը, որպիսի, բայց եկեք քննարկում անենք, հա, եկեք հարց ուղեք և հարցին պատասխան ստանանք, ներողություն, խնդրեմ ձեր պատասխանը մինչև վերջ հնչեցրեք և հետո արդեն մյուս հարցին անդրադառնանք, այո։ Հետ կապված է հիմնախնդիրը, բայց դա դեռ ուսումնասիրման փուլում է և ռիալ տվյալներ, արդյոք այդ 2% ավելացումը կապված է ֆոլատթվի քանակի ավելացումը և վերջապես երբ որ կընդունվի արդեն օրենքը, այս ֆոլատթվի որոշակի քանակությունը արդեն սննդային կազմակերպությունների ավելի չափաբաժինը
կորոշեն եւ չի լինի այնպես ըստ ինձ ես ինչին որ որպես բժշկական տեսանկյունից ձեզ կբացատրեմ բայց արդեն չափաբաժիններ ընդունելուց հետո իրենք կորոշեն եւ գերդոզայավորում չի լինի այդ արդեն պետք է վերահսկեն Ասածից իմաստը այն էր, մեր ընկերը որ չի թողում ես խոսեմ, չգիտեմ ինչ ավա, մոգուկալը չի խաղում։ Ներողություն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիամ, դեզանից էլ ավելի 3 տարի ապրել եմ։ Ներողություն, իմ ասածը այնն է, որ եթե դեղորիակը պակասականած մոտ, եկեք ազգովի օրենք ընդունենք եւ բոլոր հիվանդների դեմ պայքարենք հացի միջոցով։ Բոլոր դեղորիակները տանք, անալգին, դիմիդրոլ, նիստատին, եսիմիջ, բոլոր հացի տանք։ Այս է իմ Ես ուղակի տեղեկացնեմ, որ իհարկե կարելի է, իհարկե կարելի է, ես ուղակի կարելի է, խնդրեմ Անահիտը, տիկին Անահիտը չի անդրադարձել։ Միրոպե, ուրեմն նախ շատ շնորհակալ եմ այսպես ակտիվ քննարկման համար, նախ ուզում եմ ասել, որ միջոցառումը այս քննարկումը ուղիղ եթեր է, հրավիրված են ոչ սովորական մարդիկ, մենք պտիչկայի համար չենք հրավիրել, ինչպես տեսնում եք, բոլոր մարդիկ եկել են ստեղ, հենց իրենք լսել են, այն մեր Սարոն Հարգարժան, ինքը ոտքի կոտրվածք ունի մեծ դժվարությամբ, որովհետև իրեն հետաքրքրում է, եւ քանի որ մեզ ցավոտ հարց է, ես խնդրում եմ, բոլորդ կարճ ներկայանաք, կռիվ չենք անում, մենք այստեղ նաեւ կարծիք ենք ձևավորում, մենք ուզում ենք, օրինակ անձամբ ես չգիտեի, Ես խնդրում եմ, այնպես լինի, որ նստածները բոլոր ինչ որ մի համոզմունքով եւ վստահ վերադառնան այստեղից յուրաքանչյուր իր կոլեկտիվում, դպրոցի տնօրեններ են, մեծ կազմակերպությունների ալրաղացի, մենակ Սարոյի մոտ 100 աշխատող ունենք, պետք է գնա հիմա ասի, այդ պետքա թե պետք չի։ Ես դրա համար եմ ասում, որ բոլորս հնարավորություն ունենք հավասարաչափ արտահայտվելու։ Խնդրեմ, այո, իհարկե, ներկայացեք եւ ուղեք ձեր հարցը։ Մարտնոք Արմեն Ավետիսյան, գործարար, միասրաձա։ Զբաղվում եմ մի քիչ ալյուրի արտադրությամբ, էլի մի փոքր արտադրություն ունեմ ալյուրի։ Մենք քիչ մի տարի առաջ ինչ կաներ, որ մենք կենսաթոշակների մասին խոսում ենք, է, որ ոնց կլինի, ժողովուրդը դեմ էին, բայց կամաց-կամաց ոնց որ ընդունվեց։ Ես նույնը կարծում եմ հիմա, եթե մենք ալյուրի հարստացման այդ փոլա թթվի մասին, որ խոսում ենք, մեկը ընդունվելու է։ Մենք ինչ կան ուզում ենք խոսանք, ինչ կան ուզում ենք ստեղ մեր շահերը պաշտպանենք, մարդիկ կարող են գորգորալեն, մեկը ընդունվելու է։ Առաջում 70%-ը կընդունվի, հետո կընդունվի 20%-ը։ Երևի մի տարի թե երկու տարի տևի, մենք սաղսել ստիպված ենք լինելու, մեկը ես կառնեմ մեծ սարկը կտեղադրեմ, կսկսեմ խառնել։ Որտե՞ղ սա բիզնես անպայման կտնի։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ կանանց վերաբերյալ, որ մեր Գայանին ասում է, ինչ երաշխիք կա, որ բոլոր աղիկանայք հաց են օգտագործում։ Դա մեկ, երկրորդը Ղազարյան Սարուն ասեց, որ հապեր ստեղծեք, հետո ասում ենք, մենք չգիտի կինը, որ հղի է, ստիպված տալիս ենք, ես էլ չեմ ուզում, չգիտեմ ու ուտում եմ, էլի, այսինքն ես ստիպված պետք է նույն բանը ուտեմ, որ ինձ պետք չէ, կարող եմ օրգանիզմը ավելա։ Դա ավելի ճիշտ կարելի է ինչ-որ մի արտադրություն կազմակերպել, որը ոչ բոլորն են օգտվում դրանից։ Ու ինձ պետք չէ, հետո եթե ես զբաղվում եմ ալյուրի արտադրությամբ, ու ես տենում եմ, որ ժողովրդը իրականում հացը շատ օգտագործում։ Մենք ստիպված ենք հացը օգտագործելու, որտեղ մենք չենք կարողանում այդքան միս ու այլայլ ցնդամթերք։ Ամերիկայում կարող է հացը ընդհանրապես հաճեն ոչ էլ մոտիկա գնում։ Բայց մենք սոված ենք, ժողովուրդը սոված է, ստիպված իր 9 երեխա ունի, 9 երեխան մենակ հացա կերցնում։ Ինչ եք այդքան հաստալիս է ժողովրդին հարստացված։ Եթե մեր ընկերը ասեց, որ ալյուրների մեջ հիմա վիտամիններ են օգտագործում, քանի որ ես այդ արդարությանը մի քիչ մոտ եմ կանգնած, իրականում այսօր խառում են շատ-շատ վիտամիններ, խառում են ալյուրը, որ ավելի շատ փմփխի, ավելի շատ բարձր, ավելի շատ դուպկա դառնա։ Ու համը ինքը իրանից կորցնում է, մարդիկ գնում են նրան, որ լավ է, էլի սպիտակա փմփուխա, լավ է, բանա, ոստում են դա։ Իսկ ես չգիտեմ, ծորեմ, որը ցաննամա սպիտակա։ Ես բարդադրում եմ ալյուրը, իսկ դա ծորեն է, ես փորձում եմ, էլի ոչ թե փորձում եմ, միջով առեսուր ես կարող եմ հստակ ասել, իմ արդարությունը կարող ես ստուգել, բացի ծորենից ոչ մի ավելում չկա դրա։ Ավելի համով է ստացվում, ավելի լավ է ստացվում, գույնը մի քիչ կրենավունա, կրեմավունա ստացվում։ Որտեղ իսկական ծորենի գույնը։ Որտեղ սովորեցնել են շատ սպիտակ, շատ սպիտակ է վերցնում։
Հիմա այս սովորութներ պետք է հարստացված վերցնեն։ Ախպեր թույլ տվեք ժողովրդի ինչ հնդրում է թողին է վերցնեն։ Հետո այս ժողովուրդը իր մի պուճուր, մի 400 թե 1000 մետր հողամասը ծորեն է ցանում, գալիս է իմ մոտ, խնդրում ասում է իմ ծորենը, աղա տուր ինձ։ Եթե հնարավորություն ունես, ռուսերեն կոչվում է ադնամոլ, այսինքն մի տեսակի, ամբողջ ծորենի, աղա տուր ինձ, ես տանում եմ դրանից համողացում։ Էի, մենք մեր ուժերով հնարավորություն ունենք առանց լրացիչ սարքերի, առանց լրացիչ բաների, մենք հնարավորություն ունենք մի տեսակի այլ ուր արտադրելու։ Այս ժողովրդին սովորեցրեք, որ սև ածուտի։ Մեր հիմնական առաջարկն է դա։ Ինչ ենք ուզում, որ ասենք, հա ավելումներով, հա ավելումներով, ինչ կան կարելի այդ ավելումները տալ, էլի։ Հետո եթե մենք այսօր գնում ենք շատ բաների ու մտածում ենք, որ հնարավորասրանով մենք բարելավենք, այտենց չի։ Ազարյան Սարուն ճիշտ ասեց, մեր վրա այսօր աշխատում են։ Թողես էլ փորձենք այս երկրը, հետո այդ երկիրը չի կարող առաջարվել, որտեղ այդ երկիրը վաղը ճիշտ ասում։ Վաղը մենք էս կտրենք այդ երկրը, այն կտրենք, այն կտրենք։ Հենց սոցիոլոգիական հարցում արեք, այս կան ստաց մարդկանցից, ո՞վ է համաձայն այսօր ավելացված ալյուրով ապանը ուտի։ Այս կան մարդը համաձայն չէ, որ ավելի արդար, ավելի մաքուր, ալյուր տվեք այդ մարդը ուտի, բայց մենք վաղը կստեպենք այդ ժողովրդին կտանք, ասենք չէ, պետք է այսի ուտես, ինչ է ստիպում մարդկանց։ Ներողություն ունեմ։ Միշտ եղել եմ լինում, ուի միքեր ուսումնասիրություն, շահակալություն կարծիքի համար, իհարկե բոլոր կամեր։ Ես ասեմ, մեր մոտ ամեն ինչ է գալիս է իմիջայլոց եւ ստիպողաբար հետո եւ վերջ։ Մեր մոտ ամեն ինչ է ձեր։ Ես ուղղակի տեղեկացնեմ։ Դրա համար մենք ինքներս պայքարում ենք, որ այդպիսի բան չլինի։ Իսկ եթե Սարոյեր ձերաննը կներեք։ Արմեն, իսկ եթե դուք ձեր բոլորս մենք ձեր ձերքերը ծալած նստենք, այո, մեզ իրոք փորձնական ճագարների պես կօգտագործեն։ Մենք պետք է կարողանանք վերջապես, ես մի հատ լրագրողները, որ միշտ իմ մոտ են գալի, ասում են շատ լավ բան եք, էլի խոսք ունեք, ասեք վասալներն ենք ձեր, մենք վասալի պես պետք է միշտ լսենք, ինչ մեզ ասեն անենք, մեր գլխին ինչ խփեն անենք, ոչ, սա չէ, որ վերաբերում է մեր առողջությանը, մեր ազգի առողջությանը, ես միշտ ասել եմ, կառավարության մի քանի խմբերում անդամ եմ ես, ես իրենց միշտ ասել եմ, դեռ նախկին նախագահին էլ եմ ասել, երբ որ սպառողների մասին, սպառողների իրավունքների պաշտպանության մասին օրենքներ ենք ընդունում, ասի այնպես մի արեք, որ մեր սերունդները մեզ չներեն, դա ամենալավը կլնի, այնպես մի արեք ասի, որ մեր սերունդները մեզ անիծեն, ամենավատ բանը դա է, պետք չի, որ մեր սերունդները մեզանից են։ Իսկ եթե մենք բոլորս այս ձևից ձեր քրներս ծալած նստենք, իմիջայլոց ես լավ վիճակում չեմ եկել այստեղ, ես մտածում էի գամ թե չգամ, պոստ օպերացիոն վիճակ, բայց ասի ոչինչ, գամ, որովհետև իմ համար ազգի առողջությունը, իրոք որ դա իմ համար մեծ նշանակություն ունի, դա իմ առողջությունն է։ Եթե դուք բոլորը ձեր քրները ծալած նստեք, իրենք էլ կասեն, բայց ինչ խելոք են, մենք ինչ էլ ուզենք կանենք։ Իգին Հակոբյան, դուք շփվում եք կառավարության ներկայացուցիչների հետ։ Ես ամեն ինչ ասում եմ։ Այո, շփվում եք։ Եվ հլա օրենքը չի ընդունված, հետաձգված է, ինչպես ասացիք, օրենքը դեռ չի ընդունված։ Ինչ կարծիք ունեք, կառավարությունը հակված է գնալ, որովհետև ասում են դեռ մի նոր բան պետք է անցկացվի, հետազոտություն պետք է անցկացվի Հայաստանում, դուք ներգրավելու եք այդ հետազոտության մեջ և դա ինչ հույսեր ունեք, այսինքն կառավարությունը կողմնակից է կոմպրոմիսների ինչ-որ գնալ փոխել օրինագիծը։ Ուրեմն մեզ ասցին, որ ֆոկուս խմբեր պետք է ստեղծենք, բայց մինչև այսօր ոչ մի խմբեր էլ չեն ստեղծվել, ես առաջարկեցի իհարկե հենց Արմեն Մանուկյաններ, չէ՞, Մուրադյանին, ասեցի, որ դուք խնդրում եմ այդ ֆոկուս խմբերում անպայման բժիշկներ ներգրավեք, բայց ես շատ ցավում եմ, այսօր մենք ունենք բավականաչափ բժիշկներ, ակադեմիկներ, դոկտոր պրոֆեսորներ և ընդհանրապես բժիշկներ, որ բոլորը ասում են, մենք մեր տեսակետները ձեզ կտանք, բայց չենք կարող խոսել հակա, որտեվ ես հենց Արմեն
Մուրադյանն էլ ասի, չէ, ասի դուք ազդում եք, ասես դուք էլ եք շատ բանով ազդում, ասի ես ինչով պետի ազդեմ, ասի, ես իմ ազգաբնակցությանը ճիշտ տեղեկություն եմ տալի, հիմա նրանք այդ ֆոկուս խմբերը չեն ստեղծել, եւ մեր կողմից բժիշկներ չեն ներգրավել, իմիջալյուց ես էլ եմ բժիշկ, ես կարող էի ներգրավել եւ ամեն ինչը մանրամասը թողել, ես այսօր նոր հասկանում եմ, թե 96 թվականին ինչի ինձ, երբ որ Գերմանիան ուզում էր այդ լաբորատորիան նվեր տար, ես նոր եմ հասկանում, որ ինչի չթողեցին, որ այդ լաբորատորիան մտնի Հայաստան, լաբորատորիան, որ ստուգումներ իրականացնի, այո, այդ լաբորատորիայից գոյությունի Լիտվայում, ես անպայման կուղարկեմ մեր ալյուրները ընտեղ, Աշոտը կասի այդ մասին, մի քանի ալյուր կուղարկեմ, իմ ընկերները ընտեղ են, շատ լավ մարդիկ են, նրանք կտան տեղեկություններ ամեն ինչի մասին, շնորհակալություն, դուք անդրադառնաք հիմա, անդրադարձեք եւ հետո խոսքը տրամադրենք, որովհետեւ հարցեր ուղղեցին, պետք է ինչեն պատասխաններ, ուրեմն արմենը այսքան հարցը որ հավաքենք, նախկին նախարարը հրաժարվել է այս բանից առողջապահության, չգիտեմ այս նախարարը ինչու է, արմենը ցույց տվեց հղի կանանց այդ պրոբլեմը, ու նաև շատ այլ պրոբլեմներ, խնդիրներ լուծելու միջոցը, հետ այդ ամենալավ միջոցը վերակազմենք այդ ամբողջական ցորենի հացի ու այլուրի արդադրությունը, դա այդ բոլոր առողջական խնդիրները կլուծի ու ավելին քաղցկեղն էլ կպակասեցնի։ Հիմա ես այսօր ընկի անհրաժեշտության մասին էլ ընդամենը մի երկու բառ ասեմ, ուրեմն 37% և 25% տվյալները, որ օրինակը ձում գրված են սակավարյունության, որտեղից են վերցված, հեժա 2005 թվի հետազոտությունից, նույն հետազոտության մեջ ես մեջ բերում եմ անում հետազոտությունից, օրինակ Երևանում սակավարյունության որևէ մակարդակ ունեցող երեխաների մասնապաշինը 5 տարիների ընթացքում եռապատկվել է 13%-ից մինչև 45%, նմանապես Գեղարքունիքում սակավարյունության որևէ մակարդակ ունեցող երեխաների մասնապաշինը կրկնապատկվել է 32%-ից մինչև 63%, նման մեծ տադանումներն անհավանական են, ինչպես նաև հնարավոր է սխալներ են տեղ գտել տվյալների հավաքագրման ընթացքում և սխալ են օգտագործվել սակավարյունության որոշման սարքերը կամ նշտարները, երբ աղյուսակից բացառվում են Երևան և Գեղարքունիք մարզերը, ապա չի նկատվում ոչ մի էական փոփոխություն վերջին 5 տարիների ընթացքում, այս հետազոտությունը կարող եք ԱՎՑ-ի կայքում տեսնել, ԱՎՑ-ի կայքում կա վիճակագրական վարչության, եթե հետազոտողներն իրենց տվյալները անհավանական են համարում, մենք այդ տվյալների հիման վրա կենսականորեն անհրաժեշտ օրենք ենք ընդունում, ես ինչպես անենք, հիմա դուք հարցին կպատասխանենք, հետո հարցերը միգուցե հավաքենք, այո, 37% մինչև 5 տարեկան երեխաների մոտ անեմիան կա, և հիմնական մեր չափաբաժինը դա երկաթի պակասն է, այո, կան որոշակի տոկոսներ, երբ որ ներծծման խնդիր կա, նաև օրգանիզմ մտած երկաթը պետք է ներծծվի, եթե որոշակի խնդիրներ կան ներծծմանը, բայց դրանք շատ քիչ չափաբաժին են կազմում, հիմնական պատճառը դա երկա դիֆիցիտային անեմիան է գնում, ավելի շուտ գնում է դրան, քան թե օրգանիզմ մտած և չյուրացված երկաթի հետևանքով է դա։ Ես կարող եմ հիմնավորել, որ միջին սննդի մեջ Հայաստանում երկաթը բավարար է, 20 միլիգրամից ավել է։ Ներողություն, եկեք երկխոսության չվերածենք, շնորհակալություն, այսպես անենք, ֆորմատի մասին պայմանավորվենք, հա, հավաքենք հարցերը և կարծիքները, հետո ես խնդրում եմ գրանցեք ձեր մոտ, որ նշեք և հետո անդրադառնանք, դրանից բացի էլ ես շատ եմ խնդրում կարճ և ավելի շատ կոնկրետ և հակիրճ անդրադառնանք խնդիրներին, խնդրեմ ներկայացեք և ուղեք ձեր հարցը։ Արամ Մանուկյան, ես զբաղվում եմ անդրածախ առևտրով, ուրեմն քննարկումները կապված անհրաժեշտ է թե անհրաժեշտ չի, ինձ թվում է ասեմ մեծամասնությունը հասկացան, որ ոչ թե անհրաժեշտ չի, պետք է, բայց եկեք, ես մասնագիտությամբ տնտեսագետ եմ, եկեք առաջարկ պահանջարկի հիման վրա այս հարցը լուծենք, ես ունեմ մանրածախ առևտրի կետ, ես ընդեղ ներկայացրել եմ
դիաբետիկ սնուն, հա, եթե մայրերին անհրաժեշտ է 6 ամիս առաջ, ես նաև այնտեղ բաժին կսարկեմ պրեմիքսներով հարուստ ընդամտերք, հա, թո ինքը գա, ընտրի, վերցնի, օգտագործի շուտ, ուրեմն, քանի որ ես գալուց առաջ ուսումնասիրեցի ինտերնետը եւ հասկացա, որ ավելի շատ քննարկվում է, որ ամերիկան է ընդունել դա եւ հենց առաջ ասում են ամերիկա, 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 բայց դա այնտեղ վերջնականապես ապացուցված չի, որ դա կարելի է, պարտադիր է, բայց այստեղ խոսքը գնում է պարտադիրի մասին, քանի որ արդեն 7 կազմակերպություններ, որոնք օրական 30 տոննայից ավելի արտադրում են իրանց արտադրողականությունը այդքան է, դառնում արդեն 80-85% դա արդեն պարտադիր է դառնում, իսկ մնացած 15%-ը հաստատ չեն կարող ամբողջ հանրապետությունը ապահովել, իմ ասած հացը եւ մնացած պրեմիքսներով հարուստ հացը, 85%-ը ողողելու է շուկան միանգամից եւ արդեն այդտեղ խոսքը գնում է պարտադիրի մասին։ Ես չեմ կարծում, որ ընդրություն չի մնում, այտենց ընդրություն չի մնում միանշանակ։ Շնորհակալություն։ Պարտադիրը ինչու, որովհետև օրենքում այսպիսի հոդված էլ կա, երևի չեք կարդացել կամ մոռացել եք, որ այն գործարարները եթե չխառնեն, անպայման նրանց տուժ ու տուգանք է գալու։ Եղավ։ %85-ը արդեն գնել են սարքավորումներ, արդեն սպասում են, որպեսզի ստարտը տրվի, նվիրել են, այո, նույնիսկ պետությունն է այդ բեռը վերցրել իր վրա, այո, UNICEF-ը վերցրել է իր վրա, մնացած 15%-ը թողում են իրանց հայացողության, բայց 15%-ը կներեք, ես այդպես եմ կարտացել, միգուցե սխալ ինֆորմացիա է։ Այնտեղ ասում է, եթե այն կազմակերպությունները դա վերաբերում են վաշխառուններին, եղոշորներին, եթե չխառնեն հանկարծ, նրանք տուժ ու տուգանքի կենթարկվեն, այսինքն օրենքը արդեն հակադարձ ազդեցություն ունենում այդ մեկ։ Հաջորդը, մենք այդ ձեր ասած 15%-ը երբեք չի լինելու, հավատացեք, որտեղ գյուղում կարող է մի քանի հոգի իր համար բերի ալրաղացում, աղալ տալ տանի, ես Երևանի չեմ հասնելու Մարտունի, որպեսզի իմ համար հաց գնեմ, ես ստիպված եմ ըլնելու կամ Մարտունի ծորեն տանեմ մեր մոտ, ես աղամ, որ ես ինքս թխեմ, ուտեմ և կամ հրաժարվեմ ընդհանրապես հաց ուտելուց, բայց այստեղ միայն հացի մասին չէ, ընկերներ, նրանք խառնելու են ամեն ինչին, վերմիշել, մակարոն, բոլոր թխվածքներ եւ այլ, այսինքն ամեն ինչի մեջ ողելու են մեզ ամբողջովին։ Շնորհակալություն։ Ես Պետիկին Հակոբյան ասում էր վարչական իրավախախտումների մասին օրենքի վերաբերյալ, ըստ որի 30 եւ ավել այդ ծավալ ունեցող տոննավեր, որոնք որ չեն իրականացնի, հա, արեստացում, ֆորտիֆիկացում ըստ օրենքի, որը չի ընդունված դեռ, ապա իրականացվին տուժ ու տուգանք։ Խնդրեմ, ներկայացեք եւ ձեր կարծիքը, ձեր հարցը։ Համլետ Հակոբյան, Լիշկ գյուղից եմ, Գեղարքունիքի մարզի նախկինում լուրջ պետական պաշտոն եմ զբաղեցել, իմ կամքով դուրս եմ եկել, տեսնելով այս դեպքը։ Ուզում եմ մի քիչ մեր հիշողությունը թարմացնել, ուսանող ենք եղել, ես լավ հիշում եմ, թե ինչպես էինք թխվասկաբլիթ, պիկնիկ կար, այրում էինք, որ տականենք, ուսանող եմ կամ թեյ խմենք, այդ պրեպարատներից հաստատ մեջը լցված կլինի։ Մենք հիմա կսարքենք այդ ձև ու կսկսենք այդ պեչենիները կօգտագործենք, կներեք, ես ուրիշ բան եմ, դուրեք, ես ձեզ լսում էի, ես ձեզ ու երկրորդում եմ ընկերների ասածը, սա հզոր բիզնես է, չգիտեմ, դուք ասեցիք երևի առողջապահության նախարարն այդ սարքերը բերել, չեմ կար ասեմ, կներեք, ես ուրիշ բան եմ ասում, էլի, ինձի թողեք ասեմ, հետևանք ասեմ պիկնիկի, 2000-2000 վիճակագրություն ունեք, 2000-2001 թվականներին ամբողջ Մարտունիում եւ Հայաստանի Հանրապետությունում մեր խոսքը կար, որ ասում են 7 ամսական երեխան կամ բանը ապրում է, բայց 8 ամսական չի ապրում, գիտեք, որ 8 ամսական երեխաներին սովետական միջազգային ժամանակ լրի 8 ամսական ունեն ծնվում, մի վարկյան, ես ուրիշ բան եմ ասում,
Դե այդ ուրիշ բանը ասեք, էլի, խնդրում եմ ձեզ, հենց այդ ուրիշ բանը ասեք, մինչև վերջ արտահայտվեք։ Ես թույլ տվեք ասեմ, էլի, եթե կարելի է, էլի, ես իմ ասածի իմաստ եմ ասում։ Վերջերս մի 5 տարի առաջ ձմերուկի բիզնես էին արել, ունեք ինֆորմացիա իշխան մարդեր թունավորվել ձմերուկից։ Ինչու՞ չեք մտածում, որ հենց պրեպարատներ ոչնչացնում են ժողովրդին, ճիշտ է ասում, 100 տարի հետո ասելու են քիշում ենք եւ պահանջում, մարդունին կամ որևիցե մեկը։ Հաջորդ հարցն եմ ես ուզում ձեզ հստակ ասել, վիճակագրություն ունեք 30 տարի, 40 տարի առաջ սովետական միության մասին։ Սովետական միության ժամանակ, ժողովուրդ ջան, ի՞նչ պրեպարատների մասին էր խոսքը գնում։ Ալուր են կերը, Կարգին ուժեղ տղեր Ղարաբաղ գնացին, ազատագրեցին։ Կարգին տղեր, Կարգին տղեր, ես ինչի ամեն ինչ մռանում եք սովետական միությանով, այդ ամերիկանը ձեզ ասում, որ մի ասեք, կներեք, ես հարց եմ տալի, վիճակագրություն ունեք հստակ 30-40 տարի առաջ նման հիվանդություններ ունեցել ենք, թե ոչ։ Սա առաջի տարբերակը։ Երկրորդը, մի նրբություն էլ ասեմ, հարգելիներ ես, մի հարգելին ես ասեմ, սպառողների միությունից է, մարդու լիշ համայնքը ունի հզոր հանքային ջրի գործարան, որը 7-ով հարստացված ջուր է տալիս, վիճակագրություն արեք իշքան զոբով հիմատ մարդկա, ոտև չի գործում արդեն 20 տարի, ցայլա բիզնես չեն թողում մարդիկ անել։ Ես չեմ ուզում հաճանել, Արմենը, մեր ընկերը Արմենը արտադրում է ալյուր, ես օգտագործում եմ իր ալյուրից, գիտեք ինչի համար, ոտև մեր տեղական, մեր ալյուրն ա բերում աղուն, մաքուր, և ես հաճույքով այդ գույնը սիպտակու, ես իմ ռեզնի պես ալյուր չեմ ուտում, ուտում եմ իր տնականին հավեսին հացը, ուտում եմ, տարբերակ ունենք, ինչի մասին եք մտածում, թող այդ սարքավորումների փոխարեն 80% հացահատիկի ցանկատարածություններ, որ չեն մշակվում, հացահատիկի ցանկատարածություններ, որակյալ սերմացույով ապահովեն, ինչի մասին ենք խոսում, որ մենք ավելացնում ենք թույներ, ըստ ձեր ռեակցիաների գնում այնպիսի կարծիք, որ թույն ենք ավելացնում հացին եւ ձեզ տալու ենք, ես էլ ձեր հետ ուտեմ եւ թունավորվենք, տեսեք, տեսեք, ժողովուրդ, դուք խոսում եք, ես շատ հանգիստ լսում եի ձեզ, ես բժիշկ եմ եւ բժշկական տեսանկյունից եմ ես ամեն ինչը ձեզ բացատրում, թե սա ում բիզնեսն է, ինչն է, ես չեմ կարող ասել, ինչ որ դուք եք ասում, ես ինչը բժշկությունն է ձեզ կասեմ եւ կապացուցեմ, այն որ թույն չի խառնվում, սա երկաթա եւ ֆոլատա, որը որ դուք ձեր օրգանիզմ ֆոլատթու անոնո ֆոլ ասեմ, ֆոլատթու ինչի ֆոլատթու, որովհետեւ սա սինթետիկն է եւ ջերմա մշակման ժամանակ ինքը չի քայքայվում, պայստավորման ժամանակ չի քայքայվում, իսկ եթե ֆոլատը ավելացվի, ինքը քայքայվելու է եւ ավելացված չավելացած լինելու է նույն հաշիվը։ Հաջորդը, 7-ամսական երեխան ապրում, 8-ամսական երեխան չի ապրում, ոչ կապ ունի ձեր պիկնիկի, ոչ էլ մեր ավելացած ֆոլատի կամ երկաթի հետ, դա ընդամենը կապ ունի, բժշկական տեսանկյունով եմ ձեզ բացատրում, երեխայի թոքերի հասունացման հետ, երբ որ առաջնային սուրֆակտանտ, ինչը պետքա բացի թոքեր եւ երեխան կարողանա շնչի, 7-ամսականում կա, 8-ամսականում ինքը քայքայվում է, որպեսզի ավելի հզորը դրա ստեղծվի, եւ 9-ամսականում, երբ որ երեխան ծնվի, շատ հանգիստ թոքերը բացվի եւ կարողանա շնչել, այ դրա հետ է կապված 7-ամսական երեխան ծնվում ավելի կենսունակ, ուտի չէ, թե դա պիկնիկն է, չեմ կարող ասել ձեր որ նյութն եք խառնում, ընդհանրապես դրա հետ կապ չունի, ես ձեզ բժշկական տեսանկյունից բացատրում եմ, մնացածը ինչ կխառնեն, ինչ կանեն, ես չեմ կարող ասել, բայց այն որ սննդի հետ կապ չունի 7 եւ 8-ամսական երեխայի ապրելը, վստահ եմ։ Ո՞վ է բժիշկ։ Ներողություն։ Ներողություն, ներողություն։ Չէ, ինքը ճիշտ ասել։ Միկրոֆոնով, միկրոֆոնով, միայն միկրոֆոնով, խնդրում եմ։ Մի ավելացում կատարեմ, ներողություն եմ խնդրում։ Միայն միկրոֆոնով։ Մի վարկյան, ավելացում կատարեմ մեր բժշկու ասացին, ես իմիջիայլոց ես էլ մասնագիտության բժիշկ եմ, ուրեմն շատ երկրներում ոչ թե ավելացնում են ֆոլատթու, այն Ամերիկայի տարածքում հատկապես, այլ ավելացնում են ֆոլատ, երբ որ նախարարի հետ մենք հանդիպեցինք եւ իրեն առաջարկեցինք, ինչի՞ մեր մասնագիտ
գետներից մեկը Լևոն Աճեմյանը։ Ասեց եկեք ֆոլատ ավելացնենք, ոչ թե ֆոլատ հետո, բնական է, ասեց դա շատ թանկ է։ Խնդրեմ, ձեր Հայնի ջան, կներեք, ես որ ոչ թե մենք ընդունում ենք, որ դուք թունավորում եք ժողովրդին, դուք թույն եք, դա չի խնդիրը։ Մենք առաջարկում ենք այն ինչ դուք գտնում եք, որը պետք է արտադրեք հաբերով։ Ներողություն, Հայնի ջան։ Արտադրեք հաբերով, դրեք տեղատներում ու հայտարարեք ժողովրդին, որ ժողովուրդ ես պետք է առողջ մարդ քնա արխմի։ Բայց մի պարտադրեք, մի խառնեք ալյուրին, մեր ասածը դա է։ Մի չենք խառնում։ Հասկանալի է ձեր հարցը, խնդրեմ, հարցը փոխանցեք, իրավունքը բոլոր ուզում են արտահայտվեն։ Այո։ Աշոտ Քիշմիրյան, Բժիշկ։ Նախքան ստեղ գալը ես երկար չեմ փոսի, աշխատեմ նաև աշխատող բժիշկների կարծիքն էլ ձեզ փոխանցել։ Ճիշտն ասած, մենք նաև փոքրիկ քննարկում արեցինք, հիմնականում ավելումների ավելացումը բացասական էր, այսինքն մեր գործող բժիշկները և մանկաբույժները և մնացած մասնագետները բացասական կարծիք արտահայտեցին։ Ես էլ եմ մանկաբարձ գինեկոլոգ, Կարենի ջան, ուրեմն եթե չեմ սխալվում, 96 թվականից մենք հղիների այդ սակավայրունության դեմ պայքարելու համար ֆոլաթթու և երկաթի սուլֆատ էինք, չէ, անում ծրագիրը։ Միգուցե մենք ուզում եմ ասեմ, որ երևի ճիշտը թիրախային խմբերի մոտ օգտագործելն է, և միգուցե այդտեղ սխալը կոնկրետ ինձնից սկսեմ, մեր ծառայության մեջ այն ժամանակ կային հերացումներ, և այդ արդնավետությունը այդքան բարձր չէր։ Ես դա ասում եմ իմ անձնական տեսակետը, անձնական կարծիքը։ Եվ իդեք մամուլում հերստատեսությամբ նաև հրապարակումների ժամանակ ասում եմ, որ գիտեք ինչ, հղին մոռացավ, հղին չէր կարող այդ ժամանակ օգտագործել։ Ես դա սուբյեկտիվ պատճառ եմ համարում, դա համարում եմ մեր մոր և մանկան ծառայության ինչ որտեղ մակթերությունների մեկը, և իմ կարծիքով պետք է թիրախային, որ խնդրին պետք է, նա պետք է ստանա այդ պատրաստուկներով հացը։ Եվ երկրորդը, որպես մասին, այսինքն 80% ավելացվի, 20% չավելացվի, բայց եթե վերցնենք 4 միլիոն անձանց մեջ մենք մեկ երեխայի կյանքը իմ համար առավել թանկ է, ես բնականաբար դա չեմ ժխտում, բայց չեմ կարծում, որ մենք պետք աշխատենք թիրախային, մենք պետք անենք այնպես, որպեսզի ճիշտ աշխատենք և տվյալ նպատակային աշխատանքի հիման վրա կարողանանք դա անել։ Եվ միգուցե, եթե ծրագիրը պետք է ներդրվի, երևի ճիշտ կլինի ոչ թե 80-20, այլ 10-90-ը չավելացվի, 10-ը նոր ավելացվի։ Շնորհակալ եմ ձեզ կարծիքի համար և իհարկե կարելի է մի բան, շատ շնորհակալ եմ բժիշկ Քիշմիրյան, իրոք որ Քիշմիրյան, շատ լավ, ես ուրախ եմ, որ մեր ազգաբնակչության մեջ կան նույնիսկ առողջապահության սիստեմում այդպիսի քաջ մարդիկ, թեպետ այստեղ գինեկոլոգներ նավրատ լիգան, դուք լավ եք անում, որ խոսում եք, Երևանում վախենում են խոսեն։ Շնորհակալ եմ, որ այսպիսի մարդիկ կան, ես միշտ գիտեմ, որ քյավարցիները, մարտունեցիները հզոր մարդիկ են։ Շնորհակալություն, իհարկե կարելի է ուղղակի պատասխանեն, հետո կներեք, մի բան եմ ուզում ավելել, ձեր ասած թիրախ խմբերին, այո, մենք ավելացնում ենք և չափաբաժինն էլ ավելի ուրիշ լինում, այն կանանց, որոնք իրենց անամնեզում ունեցել են զարգացման արատներով երեխաներ, 1-2, այստեղ արդեն ռիսկի այլ խումբա գնում և ավելի մոտեցում ուրիշա լինում, շրջանում ենք, բոլորդ էլ ունեցել եք հղիներ, բոլորդ էլ շպվել եք, չկան ընտանիքներ, որտեղ բժիշկը նշանակում է դեղորայք և կտրուկ չեն թողնում օգտագործել, քանի որ դա քիմիայ է և դա վնասելու է օրգանիզմին, վստահ եմ լինելու են,
թե դա վիտամինային պրեպարատներ են, դա ֆոլատը թունա, դա խիստ անհրաժեշտ է, պետք է նույն անտիբիոտիկները, երբ որ հղին դեպքեր կան, որ այո, պետք է, նույն շրջաններում չի բացառվում նաև Երևանում, չեն թողնում օգտագործել, այդ ձեր ասած թիրախ խմբերին, մենք փորձում ենք անել, այնպես որ մենք փորձում ենք վնասել, բայց վստահ չենք ինչքանով կլինի, դրա համար փորձեցին այնպիսի մի բան ստեղծել, որպեսզի ստանա օրգանիզմը, ստանա, ստիպելու մասին չի խոսքը, որպեսզի օրգանիզմը ստանա։ Խոսում է, պետք է ոնան անել, էլի, լսել։ Ես խնդրում եմ, ես մեր Վարդյան հարց կա, հա, ներեղություն, ներեղություն։ Մի Վարդյան, խնդրում եմ, իհարկե ոչ։ Չէ, չէ։ Իհարկե ոչ։ Բոլորը չէ, որտեղ հենց հարցը տալիս են, ասում են պատասխանել։ Ու մի անգամ ինքը։ Չէ, բայց ես Տիկին Հակոբյան, հենց նոր դուք պատասխանեցիք հարցին սկզբից, հետո նոր Գայանեն անդրադարձավ։ Այո։ Բայց խոսքը տրամադրվեց ձեզ։ Ես չէ, վեր կենալ պետք չի գնալ։ Իհարկե կարելի է, խնդրեմ, խնդրեմ։ Հեղիկանայք հացի, հեղիկանայք հայտնի է, չոր առաջի իրեք ամիսներին սրտխառնոց են ունենում, քիչ են հացուդում, չէ էդ հայտնի է, բա հացի միջոցով ոնց հեղիկանաս բանկերը։ Խնդրեմ, ձե, Արմենուհի Մանուկյան, ձեր ներկայացեք և ուղեք ձեր հարցը։ Այսպիսի մի հարց կա, դպրոցական սնունդ ծրագրի հետ կապված, դպրոցական սնունդ ծրագրով դուք ինչ այուր եք ստանում։ Մենք ստանում ենք Ռուսաստանից Ալտայսկի Էմելնիցի, Ալտայսկի Էմելնիցի արդադրանքը, WFP լոգոյով, այո՞։ Դա պիտակը չեմ կարող այդպես ստույգ ասել, գիտեմ որ Ռուսաստան դեղովանավորում, մենք ընդհանրապես կատարողներ ենք, գիտեմ, մենք ստանում ենք այսքան ալյուր, պատրաստել այսպես, պատրաստել այդ ալյուրի բաղադրության մասին փաստաթուղթում ենք երեխաներին ապահովել տաք չնդով, դուք ճիշտ եք, մենք այն կառույցը չենք, որ ստուգենք ալյուրի որակը և կարողանանք որևէ, բայց այդ այլյուրի բաղադրության մասին որևէ փաստաթուղթ ունեք։ Ինչպես այդ այլյուրի բաղադրության մասին որևէ փաստաթուղթ ունեք։ Գիտեք, որ այդ այլյուրը ֆորտիֆիկացված է։ Չէ, որտեղից իմանանք, եթե տեղեկացված չեն։ Ռուսաստանում թույլատրում է, թե Ռուսաստանն է ուղանավորը, մենք Ալտիցկի Մելնիցին կարդալու արդահանման համար։ Միայն արդահանման։ Ալտիցկի Էմելնիցի այլյուրը ֆորտիֆիկացված է բազմատիվ վիտամիններով, ցինկով, 30 միլիգրամ ցինկ կա այդ այլյուրի կիլոգրամի մեջ, իսկ ցինկը մեր սնը բանի հացի բանով ստանդարտով 25 միլիգրամից ավել չի թույլատրվի հացի մեջ։ Ուրեմն մենք այս հայտարարություն ենք տվել մոտ երկու շաբաթ առաջ, դպրոցական սնը ծրագրի հետ կապված հրապարակեցինք ու քնճական գլխավոր կոմիտեին էլ ենք տվել Աղվան Հովսեփյանին, մեր քաղաքացիական նախաձեռնության անունից, որ ծնողները և դպրոցները տեղեկացված չեն այդ այլյուրի բաղադրության մասին, դե որքան գիտեմ, Տիկին Մելտատա և ընտրող սպառողների 6 մարզերում է գրված, Գեղարքունիքում, Տավուշում, Լոռիում, Շիրակում, Արագազդնում, մեն եթե դպրոցի տնօրենը նույնիսկ տեղյակ չի, պարզի որ ծնողներն է տեղյակ չեն, չէ՞։ 50,000 երեխայի, տարժական դասարանների երեխայի կերագրում են ֆորտիֆիկացված այլյուրը։ Կարծացել եմ, տեղյակ եմ որոշ ինֆորմացիայի, բայց ես իրավասու եմ արդյոք դրանք ճշտել, ինչով է։ Դուք բայց չէ՞ որ դուք եք այդ այլյուրը տալիս երեխաներին։ Բայց ես ո՞վ եմ, որ չտամ, եթե մարզը կրթության նախ, ճիշտ է, կրթության նախարարությունն է։ Պատասխանատուն դուք չեք։ Հա, մենք հասկացանք, որ խնդիր կա, մենք հասկացանք, որ խնդիր կա, բայց դպրոցի տնօրենը ոնց օգտվի։ Ես իրավաբան չեմ։ Դրա մասին։
իրավական դաշտում ներերեցություն, իրավական միկրոֆոնով ստացողը եւ իրացնողը անկախ դպրոցա խանութա, հիմա տեսեք խանութում է վաճառվում, ոչ են արտադրողի խանութը համապատասխանության սերտիֆիկատ ուղեկցող փաստաթուղթ պետքա լինի Հայաստանի Հանրապետությունում 70 անվան սննդամթերք այդ թվում նաև ալուրը պատրաստի սերտիֆիկացման ենթակա է այսինքն ստանալուց նա ուղեկցող ֆինանսական չէ ուղեկցող փաստաթուղթ է որակի հետ կապված որը լաբորատոր փորձարկման արդյունքների իման վրա տրված եթե օգնություն կլինի դա այլ բան է թե ինչ այդ աստված մի արած եթե մի դեկ բն այդ ժամ ձեզ չեն կանչի չեն հարցնի դուք եք պատասխան տալու ցանկացած իրավիճակում անկախ դրանից նվեր է թե օգնություն է թե ինչ է իրացնողը դուք եք երեխաները ձեզանից են ստանում ես ծնող շատ ներողություն հազար անգամ ձեզ եմ կանչելու կոպիտ ասած քաշու ասեմ իմ երեխային դուք եք եւ այս փորձարկումները դեռ այդ օրենքը չկան թողած նախա պատրաստում են երեխաներին վարժեցնելու համար արդեն թույլ են օրգանիզմը վարժվի այդ բաների Շնորհակալություն։ Կլինեմ, որովհետև ինչ հարց։ Հնարավոր է, հնարավոր է խոսքը բլիկա, բլիկա։ Գնաց է ինչ։ Ես այս ժամանակ վառել եմ, այլ եմ։ Հնարավոր է արդյոք այդ խոսքը բլիկ արտադրելու այլ։ Ես խոսքով։ Հաջողություն։ Ուշադիր եք։ Միկրոֆոնով։ Դնում եմ այսպիսի քննարկման։ Ձեր կարծիքը բոլորը համամիտ են, որ բնական ճանապարհով ալյուրը չթեթազատվի, այդ թեթը իր մեջ պարունակած օգտակար վիտամիններով, երկաթով եւ այլն, քանի որ երկաթի դա հեմոգլոբինի մասն է կազմում եւ արյան համար անհրաժեշտ է, ամբողջ կոլեկտիվը միաձայն համաձայն է բնական ճանապարհով ինչպես կատարվելու, ինչպես ծնելեն, թող ալյուրը չէ հարստացվի։ Համեժանի համան պտանք։ Ձեզ հարց կա։ Եվ Միգուցե ձեզ էս տանք ստորագրեք, հետո գնաք ամբողջ կոլեկտիվի անունից։ Ովքեր ոչ դեմ են, հավաքենք։ Ովքեր ոչ դեմ են, օրինակը ձին։ Չէ, ովքեր ոչ դեմ են, օրինակը ձին, մենք ստորագրը հավաքենք։ Մենք տարբեր եղանակներով կասեցնել են, որ ասեց չեն կարող։ Պաշտոնյան չեն անի։ Լավ, շնորհակալություն։ Ավելի լավ աշխատող ժողովրդին կտա։ Շնորհակալություն։ Ընդքեմ ձեր հարցը։ Լավ, լավ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Սարոն բոլորի ձեր հարցը։ Ներկայացեք։ Հայաստանի Հանրապետության ավտոարտ աշխատողների մարդու տարածքային գյուղացիների հետ անթիվ բան մեջ ենք։ Իրենց համար էլ շատ տահաճերտ է, անընդեռնելի է, բոլորն էլ հարցնում են, թե հերոստատեսությամբ ինչ է, հաղորդումներից բոլորը դեմ են։ Գյուղացին ասում է, ավելի լավ է, ես իմ ծորենը առնեմ, ծորենը տանեմ ալրաղաց, կան չգիտեմ ինչ ալյուր առնեմ, դեմ են։ Եվ սնունդը, մանկա այդ կաբինետներից, իրենց գրասենյակներից, թող բարի լինեն, կան տեսնեն գյուղում, երեխան դպրոցում ինչ նստարանի է նստում, ջերմությունը ինչպես է, կամ մանկապարտեզներում եւ նոր ասեցիք դպրոցում ինչ ծնունդ են ստանում հավելյալ, թող դա նայեն, նոր որոշեն, նորա թթուն է, պատճառ թե երկաթը, նրանք խնձորից, լոբից եւ բույսերից բնական, էկոլոգիապես մաքուր, սարի բանջարեղենից ավելի լավ են ստանում, քան չգիտեմ ինչով հագեցված։ Շնորհակալություն։ Դուք էլ ունեիք, այսպես այստեղ բանան ձեզ կտամ։ Ես մի հետ որտեղ կամ քայլ եմ ուղղել։ Դասովա։ Մենք քաղաքապետի օգնը։ Դեմ մասնակ։ Ամեն դեպս կարծիքս ցենա որ այսօր արդեն ես մոլորակը ողողված է այդ հորմոնային սննդով, գենետիկ սննդակարգով եւ չգիտեմ ինչքանով ճիշտ նա կամ բոլորն են ինտերնետով նայեցի, որ մի էլի գիտնական բացասական ես, որ ես ինչ ա կատարվում ես, բանի գենետիկ սնունդը ամբողջ մոլորակը ողողել է, նույնիսկ սրան ուղում է զսպա շապի գաքսելին, թե դա մոլորակի բնակչության միջին տարիքը կրճատելու համար է երևի թե։ Բնական աճը։ Այսօր է, բնական աճը կանխելու։ Այսօր այդ, ուրեմն հորմոնային սնունդը
Ատենից թափանցելան մեր անձնական կենցաղները, այսօր գյուղացին իր անասունին կերա տալիս այդ հորմոնիկ սննդակ տարկ, ուրեմն որը նույնպես վատ, ուրեմն ազդեցություն ունի մարդու կյանքի առողջության վրա։ Ինձ ուրեմն թվում է այսից շատ ուրեմն փոքր հարց այդ նույն հարցի մեջ, ինչպես եղել է, այդպես էլ կգնա, ճիշտ է, ճիշտ է։ Պարեստական ժամկետությունից հանդացած հարց է, ճիշտ է բնական ճանապարհը, բայց ուրեմն ամենայնդեպս ես ինքս կողմ եմ բնական ճանապարհին, բայց որ արդեն իսկ սա այն, որ ասում են ջուրը ջաղաճը տարել է, մենք ընկնենք չաղճղնի երևի։ Շնորհակալություն, դուք վերջացեցիք, ավարտեցիք, խնդրեմ ձեր հարցը ուղղակի ձեռում ճանաչեք ձեր մեջ, ձեր մոտ, որպեսզի քննական հարցեր հավաքենք եւ պատասխանենք։ Ես հիմա գրանցում եմ ներկայացնեմ ձեր հարցը։ Շնորհակալություն, այս բոլորիս համար շատ պահանջված երկխոսությունը կազմակերպելու, հարցազրույցը կազմակերպելու համար Վարդան Ավետիսյան, մանկավարժ, հանդես կգամ ավելի շատ որպես սպառող։ Հարգելի Գայանե, ուզում եմ առաջի հարցը ձեզ հղել։ Այո, բոլորս շատ կարևորում ենք ազգի վերարտադրությունը եւ մեզ նման ազգի համար, հայ ազգի համար գերխնդիր է առողջ վերարտադրություն ազգի անընդհատ շարունակականությունը պահպանելու համար։ Այո, դա գերխնդիր է եւ շատ լավ է, որ պետությունն այդ ուղղությամբ քայլեր է ձեռնարկում, բայց իրավական տեսանկյունից ինչքանով է ճիշտ հղի կանանց համար այդ նույն պրեպարատը ընդունեն տղամարդիկ։ Պետք է կրկնեմ այն կարծիքը, որ հնչեցրեցին մեր բոլորիս օրգանիզմը պահանջում է, այնպես հղի պահանջում է պետք է ստանալ տղամարդու համար, դա հակացուցված է։ Այստեղ ուղղակի չափաբաժինների տարբերությունն է, եթե ցանկացած օրգանիզմ օրական պահանջը դա 200 միկրոգրամ է, հղիության ժամանակ դա կրկնապատկվում է, դառնում է օրական պահանջը 400 միկրոգրամ։ Եվ այստեղ չստեղծվի կարծիք, որ տղամարդուն ինքը հակացուցված անթարապես պետ չի, եւ քանի որ հղիներին պետք ավելացնում ենք, ստիպված տղամարդը ստանում է դա։ Ոչ, բոլորիս օրգանիզմն էլ դրա պահանջը կարիք ունի եւ ստանում է։ Ուղղակի այստեղ չափաբաժինների տարբերությունն է։ Ներողություն, ստացվում է այսպես, որ հետազոտությունները ցույց տվեցին, որ այսքան տարիների ընթացքում մարդիկ իրենց օրգանիզմում մի մեծ բաց են ունեցել, որը փորձում է լրացնել պետությունը, հա՞։ Այդպես է, գիտեք, ոչ թե բաց են ունեցել, ելնելով մեր տվյալներից, ելնելով գիտական ավելի ճիշտ մոտեցումներից, քանի որ գտնում ենք ապացուցված, որ այո, զարգացման արատների հիմնական պատճառը դա մեր նշված ֆոլատի բացակայությունն է եւ քիչ քանակությունն է օրգանիզմում, որը միանշանակ ապացուցված է, փորձում ենք ավելացնել օրգանիզմում դա, քանի որ նշեցինք հաբերի ձևով դրանք որոշակի քանակությամբ չեն ընդունվում, տանիքներ կան, չեն թողնում եւ այլն, պետությունը որոշում է այնպիսի մի բան առաջարկել, որպիսի ստանալ հացի միջոցով թեկուզ, որը ամեն օր օգտագործվում է եւ որը կանխա, ասեցի, ֆոլատը թվուն, եթե մենք ուզում ենք օգտագործել, որպիսի չզարգանան արատներ, պրոֆիլակտիկայի նկատառումով վեճապատ առաջ պետք է անել, բայց գրեթե շնորհակալություն, արդեն պարզ է։ Կարելի է հարցին ես էլ պատասխանեմ, այդ հարցին ես էլ պատասխանեմ։ Նախ, եթե տղամարդը ընդհանրապես ոչ մի մարդ, ներողություն, միայն ես միկրոֆոնը կաշխատի, հա, ներողություն, ներողություն, ընդհանրապես բժշկի չեն դիմում նույն ձեր շրջաններում, ներս չի, որ ես շատ հարգում եմ եւ փորձում եմ ամեն ինչում օգնել եւ շատ մասնակցել եմ ստուգումներին, հղի անում են, չեն դիմում բժշկի, ինչի համար, որովհետեւ 12 շաբաթում կդիմենք, մի հատ տեսնենք սերը մեր ուզածն է թե ոչ, պահելու ենք այդ հղիությունը թե ոչ, եւ այդ ժամանակ արդեն այս մեր ասած նյերվան խողովակը վաղուց ձևավորված է, իր մոտ արատներ կլինեն թե չէ արդեն պարզ է, դրա համար ենք փորձում ես ամեն ինչ ասել, ներդնել։ Ուն հարցին ես պատասխանեմ, ներողություն, ներողություն, այստեղ պատասխան, մենք մյուս բանախոս տա ուզում պատասխանել, խնդրեմ,
Ուրեմն ֆոլատը դուք քանի որ սինթետիկ նյութ է, ընդհանրապես ոչ մի մարդ դրա կարիքը անբավարարվածությունը չի կարող ունենալ, այդ մեկ։ Երկրորդ, հիմա եթե հեղի կանանց անհրաժեշտ է 400 միկրոգրամ, ասենք ֆոլատը դու որբեսի խորշտ է տրվում չափորոշիչով, որբեսի այդ նախաները սպինոպիֆիդան կանխարգելվի, տղամարդկանց մեծ մասը, ինչպես բոլորս էլ գիտենք, կանանցից ավելի շատ են հածնում, կստացվի, որ եթե մենք այդ դոզան տալիս ենք հղի կանանց համար, տղամարդկանց ավելի շատ ենք տալիս։ Իրականում տղամարդուն ընդհանրապես մարդկանց հղի կանանց մոտ պահանջը կրգնապատկվում է, տղամարդկանց անհրաժեշտ է օրական մոտ 200 միկրոգրամ ֆոլատներ, հայերը բոլորս էլ գիտենք, որ կանաչեղեն շատ ավելի են օգտագործում ու հետազոտություն էլ կա միջազգային, քան մյուս ժողովուրդները։ Կանաչեղենի մեջ բավարար չափով ֆոլատ պարունակվում է։ Իսկ հղի կանանց այդ խնդիրը ֆոլատի պակասի կարելի է լուծել արդեն Արմենի ասած ճանապարհով։ Ամբողջական ցորենի հացի վերակագնենք, այդ հացը կպարունակի բավարար քանակով ֆոլատներ, որը հղի կանանց խնդիրները կլուծի։ Ասեցիք, որ չի պարունակ ֆոլատներ, ոչ թե ֆոլատը դու, դրանք տարբեր բաներ են։ Այո, ֆոլատը դու, ուրեմն տեսեք, այսինքն դեղորայքի միջո, հիմա էլ որ փորձում են ավելացնել, ինչ են ֆոլատը դու ավելացնում, ես բացատրեցի, որովհետև ջերմա մշակման, պահեստավորման ժամանակ ֆոլատը ինքը քայքայվելու և ավելացված է, թե ոչ ինքը չի օգուտ տալու ես։ Գայանի ջան, բայց ես չասեցի, որ ֆոլատ ավելացնեն։ Ես ասի ամբողջական ցորենի, ցորենը առանց թեպա զադելու, թող ալուրը պատրաստեն, հաց թխեն, ցորենի թեպը բավականաչափ եւ երկաթ կպարունակի, մոտավորապես 45 միլիգրամ երկաթ երկաթ է պարունակում ցորենի հատիկը, եւ մոտավորապես 3-4 միլիգրամ բան ֆոլատներ։ Ու կպարունակում է իմիջալյուտ ցորենը, կամ մեր կարմրած ցորենը պարունակում է հենց այդ տետրա հիդրոֆոլատը, որն որ օգտակար է ու պետք է մարդուն։ Մեկ անգամ ևս պիտի հաստատեմ մեր ընկերների կարծիքը, այո, պիտի աշխատել թիրախային խմբերի վրա եւ պետք չէ պարտադրել դա, միանշանակ կողմեմ այդ կարծիքին, եւ մի հարց ևս մեր հարգարժան Աշոտին, ինչու՞ է պայմանավորված ցինկով հարստացնելու ռուսական ալյուրը, որը ուղարկում են Հայաստան, եթե ֆոլատի հիմնավորումը կիսատ-պրատ լսեցինք, ապա ցինկով ինչու՞ է պայմանավորված, ինչու են հարստացնում ցինկով։ Այսպիսի մի բան, Ռուսաստանում 2 տարի առաջ կառավարությունը քննարկեց մեր օրինակը զին համապատասխան օրինակից, եւ կառավարությունը մերժեց, չընդունեց օրինակիցը, բայց մինչեւ օրինակիցը քննարկումը արդեն այնտեղ Ալտայսկի Մելնիցի անվամբ ընկերությունը, խոշոր ընկերություն է, արդեն այդ սարքավորումները տեղադրել ու սկսել էր այլուրի հարստացումը, նաև ցինկ, երկաթ 15 միլիգրամ, 30 միլիգրամ ցինկ, մի 7-8 վիտամիններ տարբեր։ Հարցը գիտեք ինչն է, այստեղ էլ են ուզում ցինկ խառնել, ԱԱԿ-ի կայքում Հայաստանի համար գրված է նաև ցինկ, այստեղ էլ են ուզում ցինկ խառնել, ասում են, որ դե ցինկն էլ է միկրոէլեմենտ, ոնց որ երկաթը շատ փոքր քանակներով մարդուն անհրաժեշտ է, ավելի մեծ քանակները տոքսիկ են, ոնց որ երկաթը, եթե երկաթը ավելացնում են, ցինկ ինչու չավելացնի։ Դե սկզբունքորեն, եթե ֆոլատը դուք ավելացնեն, նույն սկզբունքով բիոմիցին է կարան ավելացնել, ի՞նչ տարբեր։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, խնդրեմ դրանք։ Ուրեմն այսպիսի քննարկումներ մեդիակենտրոնը տարբեր թեմաներով կազմակերպում է, իրենք բազմաբնույթ թեմաներ ունեն, էլ միգրացիա, էլ սպիդ, էլ սեռավարակներ, էլ գյուղատնտեսական եւ այլն։ Ես ինքը չէի կողմնորոշվում, լավ է թե վատ է, որովհետև տարբեր կարծիքներ էի լսել, եւ քանի որ մեր մարզը շատ էր շեշտվում, ես առաջարկեցի, որ այս քննարկումը այսպիսի թեմայով կազմակերպվի մեր մոտ։ Շնորհակալություն մեդիակենտրոնին, շնորհակալություն այն մասնագետներին, որոնք այսպես սրտացավորեն, յուրաքանչյուրը իր տեսանկյունից, մեր բժշկուհուն, որ ինքը նայում է միայն հղի կանանց վիճակից և չի դուրս գալիս այդ, այդտեղից ինքը դուրս չի գալիս, ինքը իրոք հնարավոր է, որ տեսնում է, ինքը իրոք, պետք չէ համաձայնենք, որ այո, մեր մոտ, մեր հարգարժան բժիշկը կվկայի, որ երբեմն նույնիսկ ծննդաբերության էին գնում մի քանի տարի առաջ, առանց հիմա լավ է սերտիֆիկատը ներդրմելուց հետո վկայագրի
օրի գնում են։ Առաջ գնում էին ծննդաբերության, դեռ ոչ մի անգամ նույնիսկ բժշկական ստուգման։ Այո, տնային ծնունդներ ունենք։ Հա։ Հիմա խոսքը նրան է, Պշկուի ջան, որ մենք հավատն ենք կորցրել։ Մենք ինչ որ արվում է, ես արդեն հասկացա, ես շնորհակալություն, որ ես ինքս հասկացա, ես հասկացա, որ սա մի բիզնես է, որի փորձարկմանը ենթարկվում է ամբողջ ես միլիոն ու կես մնացած այս ժողովուրդը, ինչպես փորձարկվում է Սևանա լճում բերել դրել են ցանցային ծկնաբուծարան, հորմոնը ուղիղ լցնում են լիճ, հիմա մենք ես կան սիգաներ ունենք, ունենց ենք ուրախանում, ասում ենք յաբանի սիգարան կերանք, չենք հասկանում, որ դա այդ հորմոնի սիգան է, որ դարձել է ես կան։ Հիմա կարելի ամբողջ ժողովրդին հղիների համար դնել ու այսպես փորձության ենթարկել։ Հիմա թող ճիշտ են ասում մարդիկ, դնի տարբերակված, դիետիկ, հիմա կարելի ամբողջ ժողովրդին ասել ինսուլին սրսկեք, որտեղ հնարավոր է, որ դուք շաքարային դիաբետ ունենաք։ Բերեք, ճիշտ է ասում, խանութում աշխատող է, մեծ սուպերմարկետի տեր է, թող դնեն առանձին մի հատ բաժին հղիների համար, կամ ովքեր պատրաստվում են, իսկ ովքեր այդքան անգրագետ են եւ բոլորով ինչի հետաքրքրում, հիմա Աստված իրանց հետ, միգուցե ասում է, շանտեր կը լինել Աստված, միգուցե նրանց էլ Աստված կօգնի։ Ես հասկացա, որ չի կարելի, եւ ես առաջարկում եմ, որ ես իհարկե մեր կազմակերպության եւ մեր կենտրոնանից գրեմ, կուղարկեմ, որ մենք դեմ ենք ալերի հարստացմանը, հլը տեսնենք այս սննդից, կատնամթերքից, մսամթերքից, գազավորված հեղուկներից, այս ձկնեղենից, այս ինչ է մեր գլխին գալիս, նոր անցնենք ֆոլա թթվին։ Շատ շնորհակալություն, մենք հիմա մտնում ենք ավարտին։ Հենց ներողություն, ներողություն խնդրում եմ, հիմա կասեք, բոլորդ կասեք։ Ավարտել դա նշանակում է, որ չի նշանակում, ես հիմա խոսում եմ ու վերջացնում եմ, չէ, բոլորը արտահայտվում են եզրափակիչ խոսքով, դրա համար սկզբից կլսենք ձեր հարցը, եթե կար չէ կոնկրետ հարց ունեք, հարցը տվեք եւ արդեն ամփոփման մեջ խնդրում եմ այդ հարցին էլ անդրադառնալով ամփոփենք եւ ավարտենք, խնդրեմ։ Վարդենի համայնքից, համայնքի զարգերակ, երիտասարդական ՀԿ-ի նախագահ Արտուշ Խաչատրյան։ Ես լսեցի բոլոր այդ մտահոգությունները, որոնք հնչեցվեցին այստեղ, նաև այստեղ կան հենց ալյուրի հենց արտադրող մարդիկ, կան բիզնեսմեններ, ովքեր որ զբաղվում են վաճառքով։ Ես ունեմ մտահոգություն եւ առաջարկ։ Իմ առաջարկն է, եթե այդ հացը ինքը իրանից շատ լավ բան է ներկայացնում, հղիներին է լավ, չգիտեմ ինչին է լավ, ուղղակի մի փոքր անդրադառնամ հղիների թեմային, այսօր ես մի բանով շատ ուրախ եմ, որ այսօրվա մեր երիտասարդ ծերունդը, երիտասարդ զույգերը շատ տեղեկացված են եւ գիտեն ինչպես անել ամեն ինչ, որ իրենց հետագա ծերունդը լավ լինի, օգտագործում են այն դեղամիջոցները, հաճախում են կոնսուլտացիաների, մի խոսքով, իսկ ինչպես ասում է մեր Տիկին Գևորգյանը, ովքեր որ չեն հասկանում, չեն գիտակցում, ի՞նչ անենք։ Ամեն մեկին ոչ ենք գնալու, մենք այդ ամեն ինչը պարտադրենք, հացի մեջ էլի լցենք, որ իրանք բնազդաբար ուտեն ու իրանց լավ լինի։ Ես հիմա մի բան եմ ուզում առաջարկել, այսօր մենք ունենք ընտրության լայն հնարավորություն, եթե մտնում ենք խանութ, խանութում դրված են տարբեր ապրանքներ ու նաև կան տարբեր հացեր, տարբեր հացեր, ամեն մեկը գնային առումով, գույնային առումով տարբերություններ շատ կան։ Ես միշտ նախընտրում էի սև հացը առնել, որտեղ ասում են ինքը թե էկոլոգիապես մաքուր է, բայց վերջերս իմացա, որ դա ընդամենը գույն է։ Հա։ Մենք ընդհանրապես մահացության դեպքերի հետ կապված ես ուզում եմ մի բան ասել, փաստել, որ մի քանի տարիներ առաջ, մի 40 տարի, 50 տարի առաջ, որ գյուղում մարդ էր մահանում, մենք զարմանում էինք։ Նամանավանդ, որ երիտասարդ էր մահանում, զարմանում էինք, հիմնականում երիտասարդները մահանում էին ավտովթարից։ Հիմնականում կամ ինչ որ դժբախտ պատառ էր լինում։ Այսօր երիտասարդության մեծամասնությունը ինֆակտով, քաղցկեղով մահանում է։ Այդ ամեն ինչ ինչի հետ է կապված։ Իհարկե սննդակարգի հետ է կապված։ Մենք էկո սննդի մասին ենք խոսում, խոսում ենք, որ սննդը պետք է լինի էկոլոգիապես մաքուր։ Եղբայր, ես ուզում եմ մաքուր ալյուրից հացով սնվեմ, ես չեմ ուզում օրինակի համար ինչ որ վիտամինացված, թող լինի տարբերություն, թող մենք ունենանք ընտրություն, թող խանութում լինի եւ այդ հացը եւ այն հացը, թող այն հացի վրա գրված լինի, որ այս հացը ունի այս հատկությունները, օգտակար է այս բանին, ես կորոշեմ էտի կառնեմ, մետրանից կօգտվեմ, իմ ընկերներին էլ կասեմ, գիտեք ինչ, ինքը շատ լավն է։ Եվ մի բան էլ եմ ես ուզում անպայման շեշտած լինեմ, մեր ընկերներից մեկը ասեց, մեկը լինելու է, մեկը կանեն, ես չեմ ուզում, ճիշտ է, մենք շատ անհավատ ենք դառել մեր իշխանությունների կողմից այդ ամեն ինչը գալիս, բայց չեմ ուզում այդքան անհավատ լինենք։
չի կարելի տենց մենակ մտածել, որ մեկա լինելու է։ Չէ, ախի մենք ենք այդ հացից օգտվելու, չենք ուզում, թող անեն ընտրովի, թող անեն համ այդ հացը, համ էլ մեր մաքուրեն անարատ, մեր լավաշեր, ալուրից թխեն, մենք էտի առնենք ու տենք։ Տարբերակված մոտեցման կողմնակից է, պարզ է, ինչ առաջարկ ունեք, ուրիշ կամ հարց ունեք, եթե ունեք։ Ես առաջարկ ունեմ, ուզում եմ, որ եթե կա այդպիսի, կարող ինքը շատ լավ բան է իրանից ներկայացնում, բայց ես ուզում եմ դա լինի ժողովրդի ընտրությունը, ժողովրդը թո ինքը ընտրի ինչ հաց է ուզում ուտել, ոչ թե իրան պարտադրված ինքը գնա ու պարտադիր։ Ես էլ ասենք, եթե մեր տանը թոնիրի մեջ հաց եմ թխելու, փաստորեն էլի այդ հացից եմ ուտելու, էլի թող լինի ընտրություն, թող լինի այդ ձևի ալյուր, թող լինի այն ձևի ալյուր, ես ուզում եմ թող լինի ընտրություն, թող ժողովրդը որոշի։ Բայց շնորհակալություն, ես կխնդրեմ հիմա մեր բոլոր բանախոսներին, Տիկին Գևորգյան, դուք էլ կարող եք ձեր ամփոփիչ խոսքը չնայած ասեցիք, այսպես էս կողմից սկսելով, պարոն Արիցյան, ձեզանից երկու րոպեի ընթացքում, որտեղ շատ ենք խոսում, չկրկնվենք, ասեմ պարզ է, հաստարկները և հակապաստարկները։ Չկրկնվել, իհարկե, այս գործընթացը բավականին արդեն լավ ներկայացվեց և լսվեց և ընկալվեց, ես սրա մասին չէ, որ կուզեմ ասել, լրացուցիչ միգուցե այս պահի համար էլ պետք չէ, լրացուցիչ կուզեմ ներկայացնել նաև Ռուսաստանի փորձը 2010 թվականին, երբ Պուտինը վարչապետ էր, կարծեմ 10 թիվներ, չէ, 10 թիվներ, ինչևից է, նրա օրոք ընդունվեց ինքա, իր անձնարարությամբ ընդունվեց պրոգրամա Պիտանյան Նացի, ազգի սմբելու ծրագիր, բավականին շատ զոր, շատ լավ, շատ կազմված, ես որոշակի իհարկե շատ մանրամասն ծանոթ եմ, բայց ծանոթ եմ, որ եւ աղի յոդացումը եւ հավելանյութերի լրիվ գլուխներով եւ բավականին մեծ կար, մի քանի հազար թեր, 3 ամիս հետո բավականին զոր գիտահետազոտական սննդի գիտահետազոտական ինստիտուտներ Ռուսաստանում գործող, որը մինչև հիմա կա, մենք ունենք, մեկը փակվեց, այո, ակադեմիկները եկան ասին, ես ինչ չեք արել, Ռուսաստանը այս ռեգիոնում, Դալնի Վաստոկում պետք է այս բանը, այս Չեռնոզեմյան պետք չի, դա պետք է լինի խիստ տարբերակված ըստ ռեգիոների, ըստ բնակլիմայական պայմանների, ինչպես մենք ասում ենք, Կանադան ոնց է ընդունել, Կանադայի արևը Հայաստանի արևի հետ 40 աստիճանի միջօրականի տան չի կարելի համատել, դրախտա երկին չէ ասեմ, դրախտավայդ, ուրեմը դա Ռուսաստանում չգործեց և անգամ յոդացում, որ դասական ձև է, յոդը լեռնային երկիրը բնական է, յոդի պակասկը ջուրը յոդացվում է, աղը յոդացվում է կամ ջուրը կլորացվում է, ուրեմը այդ բաները խիստ ռեգիոնացված, խիստ անհրաժեշտությամբ և թիրախային, ինչպես ասեց, այսպես է, ես կարծում եմ սա էլ այդ ձևին պետք է լինի, ճիշտ է, մենք փոքր պետություն ենք, միջազգային կառույցները մեզ խեղդում ասում են, մերոնք էլ պետք անեն, բայց մենք պետք է պայքարենք և ձեր միջոցով իհարկե զանգվածային լրատվության միջոցներով ժողովրդին ասել, որ այս պետք է, այս պետք չի։ Շնորհակալություն, Հին Պետրոսյան, խնդրեմ։ Ես գտնում եմ, որ շատ կարևոր էր այս քննարկումը, որովհետև շատերը տեղեկացված չէին, գոնե որոշակի քանակությամբ դրական և բացական կողմերը ձեր մոտ որոշակի օրեն ֆիքսվեցին, ձեր առաջարկները միանշանակ կփոխանցվի և պարտադրողաբար խնդրում եմ չընդունեք, սա պարտադրողաբար չի, ձեզ ուղղակի քննարկում ենք, որպեսզի հասկանաք, միանշանակ առաջարկները կփոխանցվի։ Իր պարտադրի տակ է գնում երջանկահի շատակ Էմիլ Գաբրելյանը, բոլոր երևի գիտեք, ակադեմիկոս, իմ լավ խորհրդատուն էր ու խորհրդականը մեր ակադեմիայի ու ասոցիացիայի անդամ հիմնադիրներից էր, մի հատ լավ բան էր ասում, ասում, ինչպես մենք ուտում ենք, երիտասարդի հարցին եմ պատասխանում, այնպես էլ հիվանդանում ենք, այո, մենք ինչպես ուտում ենք, այնպես էլ հիվանդանում ենք, դեռ չմարսած 90-89 թվականին Ամերիկայից մի քիչ ավելի շուտ եկած են լոբիները, որ ԴԴՏ-ով խառնված ձեթերը, դեռ չենք մարսել, մեր սերունդը այսօր պատասխան է տալի դրան, և տարբեր այսօր տարբեր արտադրանքներ կան, որ առանց հավելումների չի լինում, ամբողջ Եվրոպան ընդունել ընդամենը 2 հավելում իրավունք ունի սննդի մեջ լինի, իսկ մենք ցանկացած նույնիսկ ծամոնը հասարակ եթե վերցնում ենք, մեջը մի 12 հատ եկա, այսինքն հավելում կա, մենք դեռ չկարողացած այդ բանը փակել, մարսել, այսպես ասած, մենք նոր փորձության ենք ենթարկում այն ազգին, որը
ինչպես մեր ընկերուհին նշեց, մենք չգիտենք ինչքան ենք մնացել։ Գոնե այս մնացածին փորձության չենթարկենք։ Եվ մենք կողնակից ենք եղել սկզբից, ես ասացի նախարարի հետ, երբ որ հանդիպեցինք, ասինք եկեք դնենք ընտրության, թողնենք ընտրության իրավունքը։ Եվ եթե ընտրության իրավունքը չթողեն, ես հենց իրան էլ ասի, ասի, եթե չթողեք, ես ընդհանրապես դեմ եմ գնալու, և ես իմ կանալները ունեմ, ինչպես կարող եմ առաջը առնել։ Ես շնորհակալ եմ, ես միշտ էլ իմացել եմ, ես ձեր մոտ մի քանի անգամ էլ եկել եմ կոնստիտուցիայի սահմանադրության բան ժամանակ, հենց էլ եմ եկել Տիկին Անահիտի մոտ եկել ենք, և միշտ էլ իմացել եմ, որ քյավառցիները այս, ինչպես ասում են, ռեգիոնի տարածքի մարդիկ շատ ուժեղ են և ավելի հստակ են, քան Երևանի լամլիկները, որ այսօր է սկասեն, վաղ է սկասեն։ Ես շնորհակալ եմ ձեզնից, ձեզնից շատ շատ բան ես սովորեցի նույնիսկ այսօր, շնորհակալ եմ։ Իհարկե։ Լավ, շնորհակալություն, աշխարհագրական դետերմինիզմի մասին, աշխարհագրական դետերմինիզմի մասին հետո կխոսենք, խնդրեմ ձեր կարծիքը։ Ես մարտունեցիներին շատ-շատ հարգում եմ։ Ես ներողներ եմ հարգում։ Չէ, շատ-շատ հարգում եմ։ Ձեր առաջվա քաղաքացիների հետ, որ մենք եկանք սահմանադրության համար, այստեղ բավական մենք աշխատանք կատարեցինք, ես զգացի, որ իրոք տղամարդ եմ, ոչ թե տղամարդ լամիկ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Ես հանուն առողջություն, ես հանուն առողջություն ընտի քաղաքացիական նախաձեռնությունն եմ ներգրավում։ Մեր նախաձեռնությունը ստեղծվել է հենց այս օրինակը դիտեմ պայքարելու կասեցնելու համար։ Ճիշտ է, այդ խումբն է ներգրավում։ Հա, դուք էլ եք, մենք բոլորս արդեն իրար հետ ենք։ Եվ ձեզ բոլորին ես կոչ եմ անում, քանի որ ես մեր միջազգային փորձի հետազոտությունները, գիտական բազմաթիվ հետվահոտվածները ցույց են տալիս, որ այս օրենքը կարող է մեզ համար ազգային աղետի վերածվել։ Իհարկե 100%-անոց ես չեմ պնդում, թե կվերածվի, բայց մեծ հավանականություն կա, որ կվերածվի։ Այդ պատճառով ես ձեզ բոլորիդ կոչ եմ անում, որ ավելի ակտիվ լինեք այս հարցում, եթե մենք բոլորս համախմբվենք, կկասեցնենք օրինակիցը, և հագարակ օրինակիցը ընդունել կդանք, հենց դուք առաջարկեցիք, մեր հիմնական առաջարկը, որ մենք դեռ դեկտեմբերին ձևակերպել ենք, ամբողջական ցորենի չտեսակավորված ալյուրի վերակագնումը ու այդ հացի վերակագնումը, դուք ինքներդ առաջարկեցիք, դա խնդրի լուծման ամենալավ միջոցն է, ու առողջապահական աննախադեպ հաջողություններ կունենանք, եթե մենք դա անենք, ու համախմբենք, կկարողանանք անել։ Շնորհակալություն։ Ես օգնության կանիքին պրամը մարդին եմ։ Շնորհակալություն եմ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ ակտիվ քննարկման համար, իրոք շատ շահագրգիր և շատ ճիշտ քննարկում էր, Տիկին Անահիտը շատ ճիշտ էր ասել, թեման շատ ճիշտ էր ընտրված, որովհետև ես զգացի, որ բավականին շահագրգիր և այսպես կենսական նշանակություն ունեցող նաև թեմա է։ Եվ ես ուղղակի իմ մոտ առանձնացրեցի հիմնական առաջարկը, որ հնչեց այստեղ, դա այն էր, որ տարբերակված մոտեցում տեղի ունենա, ով ուզում է թող օգտագործի, ով ուզում է թող չօգտագործի, և RF3 ոլորտի ներկայացուցիչը մեզ ասեց, որ ես կարող ենք, չգիտեմ, անկյուն ունենալ հացը, որը որ հարստացված է, լինի առանձին տեղադրված, իսկ որը որ չի հարստացված, առանձին, և ըստ այդմ ոլորը ով ուզում է թող օգտագործի։ Եվ սա կարծում եմ մեր առողջապահության նախարարության ներկայացուցիչը կփոխանցի համապատասխան մարմիններին, որ մարդիկ այսպիսի կարծիք ունեն, որովհետև խնդիրը վերաբերվում է հենց մարդկանց, հասարակ քաղաքացիներին։ Իսկ ինչ վերաբերվում է, դուք որ նշեցիք, ես ուղղակի տեղեկացնեմ, հա, բանի մասին, որ այն մարդը, ով էլ որ չի ուզում Աստված իրա հետ, չի ուզում, հա, սա մի քիչ բան հարց է,
նուրբ հարց է այստեղ, ես համաձայն եմ զուտ մարդկային առումով, այս նուրբ հարց է, որովհետև պետությունը որպես պետություն, ես ընդհանրապես վիդեալի ասում եմ, հա, պետություն, ինքը պատասխանատու է ցանկացած քաղաքացու համար, լինի դա, մեկը այն մարդը, ով որ ուզում է կամ չի ուզում, դա պետության խնդիր է, ես չեմ ասում մեր պետությունը անում է թե չի անում, եւ այսպիսով ամփոփելով ուղղակի տեղեկացնեմ, որ այսօր Մարտունիում տեղի ունեցավ քննարկում Ցորենի Այլուրի հարստացման մասին հայկառավարության օրենքի նախագծի դրակային բացասական կողմերը, եւ մեր բանախոսներն էին ուրեմն Գայանե Պետրոսյան, Միլտա Հակոբյան, Աշոտ Կարապետյան, Անահիտ Գևորքյան եւ Ռուբեն Հայցյան։ Շնորհակալություն։